արդեն recording in progress։ Այսօր երկու բանախոսով ենք հանդես գալու, ես եմ, բայց հիմնական ծանր բեռն իր վրա վերցնել է Արան Ղազարյան։ Արա ջան, կխնդրեմ ձեր վիդեոն պատկերը միացնել, որպեսզի նաև ունկնդիրները, մասնակիցները տեսնեն ձեզ, եւ հիմնական թեման ատելության խոսքն է, որի շուրջ կսկսենք նախ Արայի համառոտ պրեզենտացիա, ինչպես նաև զրպարտությունը եւ վիրավորանքը։ Այնուհետև ես առաջարկում եմ 10-15 րոպե լսենք Արային, այնուհետև ամբողջ գործընթացը իրականացնենք հարց ու պատասխանի միջոցով։ Ես վստահ եմ, որ բոլորդ ունեք հարցեր սրանց իրավական սահմանումների, դրանց իրավակիրառ պրակտիկայի ձևավորման շուրջ, այնպես որ ուղղակի 10-15 րոպե ներածական պրեզենտացիան անելուց հետո ես կխնդրեմ արդեն ձեզ հուզող հարցերը ներկայացնենք եւ սկսենք քննարկել։ Բայց մինչ այս ամեն ինչը ես մի շատ կարճ հարցում եմ պատրաստել եւ կխնդրեմ բոլորիդ որպեսզի մասնակցեք, որը վերաբերում է այն հարցին, թե արդյոք ձեր լրատվամիջոցը երբևէ ներքաշվել է դատական գործընթացներում, ձեզ դատի տվել են կամ զրպարտության կամ վիրավորանքի հիմքում։ Ուղղակի ուզում եմ հասկանալ, թե արդյոք լրատվական դաշտը իսկապես լուրջ խնդրի առաջ է կանգնած, որն է բավականին հաճախ հայցերը, որոնք բերվում են լրատվամիջոցների դեմ, ամենատարբեր հիմքերով։ Ես կխնդրեմ ուղղակի ձեր ուշադրությունը։ Հիմա տեսնում եք էկրաններին, պետք է որ երևա, հա, հարցը։ Երևում է։ Ձեր մեդիային երբևէ դատի տվել են վիրավորանքի եւ զրպարտության հիմքով, խնդրում եմ բոլորին մասնակցել, այնուհետև երբ որ ես ավարտեմ այս կարճ հարցումը, մենք պատկերը կտեսնենք գոնե մասնակից լրատվամիջոցների օրինակով։ Տեսնում եմ Կորյունն էլ միացավ, ողջույն Կորյուն ջան, այս հարցին դու դրական պատասխան ես ստիպված տալու։ Ձեզ ամենաշատը դատի են տալիս քաղաքական գործիչները, պաշտոնյաները։ Տասնհինգ հոգի մասնակցել է արդեն մեր հարցմանը, եւս մինչև 10 հաշվեմ ու անջատեմ։ Դուք էլ տեսնեք պատկերը։ Շատ լավ։ Հիմա երևում է ձեր էկրաններին, եկեք մեծացնեմ, չէ, երևում են արդյունքները։ Ուրեմն այո պատասխանել է ուղիղ 1/3-ը 33%, ոչ պատասխանել է 40%-ը եւ տեղյակ չեմ 27%-ը։ Սա նշանակում է, որ այս 27%-ից էլ տեղյակ չեմ հաստատապես ինչ որ հատվածը կլինի դրական, ինչ որ հատվածն էլ բացասական, ինչպես տեսնում ենք, եթե այդպես նայենք, բավականին լուրջ ցուցանիշ է, այսինքն ամեն երրորդ լրատվամիջոցը այս ներկա հատկապես մասնակիցների պարագայում ինքը ներգրավել է երբևէ դատական գործընթացներում վիրավորանքի եւ զրպարտության պատճառով կամ հիմքերով։ Շատ լավ, շնորհակալ եմ այս արագ հարցմանը մասնակցելու համար։ Հիմա խնդրում եմ Արային, Արա ջան, ես միացնեմ ձեր պրեզենտացիան, թե դուք կմիացնեք, ես ձեզ co-host եմ սարքել, այնպես որ դուք հանգիստ կարող եք ներկայացնել։ Հա, ես կմիացնեմ, ավելի հարմար է այդպես։ Շատ լավ։ 10-15 րոպե, Արա ջան, ես կխնդրեմ հակիրճ խնդիրը ներկայացնեք, տեսական հատվածը, այնուհետև մենք սկսենք մեր քննարկում բանավեճը այս հարցերի շուրջ։ Խնդրեմ։ Լավ, շնորհակալություն, ուրեմն առաջերտին մենք պետք է հասկանանք ինչ է ատելության խոսքը, իրավական իմաստով առաջերտին։ Դրա անցալումը հասարակության տարբեր շերտերի մոտ տարբեր կերպ է, բայց իրավական ձևակերպումը իմանանք, որ շատ նեղ է ընդհանրապես տենդենսը, որ ձևակերպի, հատկապես քաղաքական խոսքի շրջանակներում։ Ես կարող եմ սկսել եվրոպական դատանի որոշներից մեկով արտահայտված մի դիրքորոշմամբ, սկզբում դա կներկայացնեմ։ Հետո ես կներկայացնեմ ատելության խոսքի քարտեզը, որ վերջերս մենք ավարտեցինք համակարգչային ալգորիթմով իրականացրեցինք, սա է, սա Հայաստանի ատելության խոսքի
քարտեզն է, գրեթե վերջնականն է, որ ես կներկայացնեմ թե ինչ է, ինչու այսքան շատ օղակներ ու շրջանակներ կան։ Դրանք բոլորը հիմնականում տարբեր գործոններ ու հարթակներ են, որոնք կամ նվազեցնում են, կամ գեներացնում են ատելության խոսքը։ Մի փոքր ուշ դա կներկայացնեմ, բայց հիմա ես ուզում նախ սկսել եվրոպական դատանի մի որոշումից մեջբերումով իրապես միանամ։ Իրոք ավելի մեծացնեմ սա։ Երևում է, բայց փոքր է։ Ուզում եք ուղարկեք ես միացնեմ։ Չէ, հիմա ես կմեծացնեմ։ Սենց տեսնում եք, չէ՞ բոլորդ։ Այո, շատ լավ երևում է։ Եղավ, եկեք սկսենք այս Սավա Ցերենցևն ընդդեմ Ռուսաստանի այս գործից մեկ մեջբերում, խնդրեմ կարդացեք այս խոսքերը։ Սա սոցիալական ցանցում մի անձ է տեղադրել ի պատասխան լրագրողի հոդվածի։ Այսինքն կոմենտ է։ Եվ այս կոմենտի համար քրեական պատասխանատվության է ենթարկել տվյալ անձին ատելության խոսքի համար Ռուսաստանում։ Հիմա հարցը, որ ուզում եմ տալ ձեզ, արդյոք ձեր կարծիքով սա ատելության խոսք է թե ոչ։ Այո, միանշանակ ատելության խոսք է, իհարկե։ Նաև բռնության քարոզ, այրեր, բան։ Ինչպես։ Բռնության քարոզ կա, չէ, այրեր էս անել են անել։ Այո, այս Օսվենցիմի վրա կա հղում մարդկանց չեմ կոնկրետ խմբի վերաբերյալ ոստիկաններ, դրանց այրել օրը 2 անգամ քաղաքի կենտրոնում, ինքը կարծես ասոցիացնում է նացիզմի հետ, բայց որքան էլ որ զարմանալի ձեզ թվա, եվրոպական դատանը սա չհամարեց ատելության խոսք։ Ռուսաստանում բավականին անբայացակամ ընդունեցին, ես այդ ժամանակ ներկայացնում էի ազատ խոսք միացի միջոցառում ունեին ՄԳԻՄՈ-ում, որպես Եվրոպայի խորհրդի փորձագետ ես ներկայացնում էի իմ տեսակետը եւ դասախոսներից մեկը ներկայացրեցա եւ բնորոշեց պես խայտարակություն, որ եվրոպական դատանը սա չի համել ատելության խոսք եւ գնաց կոնսպիրացիայի տեսանկյունից, որ դա եվրոպական դատան ընդգծված դիրքորոշումներ Ռուսաստանի դեմ, այսինքն աշխարհաքաղաքական զարգացնում։ Բայց իսկապես այս բառը, այս արտահայտությունը եվրոպական դատանը չընդունեց ատելության խոսք, մեր խնդիրն է հասկանալ թե ինչու։ Մինչև դա ես զուգահեռ բերեմ 2016 թվականի դեպքերից, 2016-ի հուլիս, Սարիթաղի դեպքերի վերաբերյալ նման կեղծ օգտատերերի կողմից նման խոսքեր տարածում կրկին ոստիկանների դեմ ուղղված։ Այստեղ նույնպես կա բռնության, գուցե անուղղակի, բայց կարծես բռնության փառաբանում կա կամ արդարացում։ Եվ սա կրկնվում էր 15 օր շարունակ։ Կրկին այլ օրինակներ նույն կոնտեքստից Սարիթաղի դեպքերի վերաբերյալ։ Հիմա արդյոք սա ատելության խոսք է թե ոչ։ Եվրոպական դատանը ինչու չընդունեց սա ատելության խոսք, ասեց, որ բացակայում է կոնտեքստը, համատեքստը։ Այսինքն բառը ինքն իր մեջ մեկնաբանելը սխալ է, պետք է հաշվի առնել կոնտեքստը, կար ատելության շարժառիթ այս հեղինակի մոտ թե ոչ։ Ինչ է նշանակում կոնտեքստ։ Միջազգային իրավունքում կա 6 չափանիշ, կոչվում է Ռաբաթի գործողությունների ծրագիր։ Ես առանձին փաստաթղթով դա ներկայացնեմ։ Սա փակ է մի պահ։
Գնամ մյուս փաստաթղթի վրա։ Так, որտեղ է։ Ուրեմն այս փաստաթուղթը ընդունվել է ՄԱԿ-ի կառուցակարգում Մարտունյանների հանձնակատարը 6 չափանիշ, որով որոշվում է տվյալ խոսքը ատելության խոսք է, թե ոչ, նույնիսկ եթե վուլգար է, նույնիսկ եթե հայոյանք է, ընդունված սեռական բնույթի հայոյանք, նույնիսկ թեև ամբարյացակամորեն է ընդունվում մարդկանց մեծամասնության կողմից եւ այլն, բայց բառը ինքնին իր սովորական իմաստով դեռ քիչ է որոշվում որ դա ատելության խոսք է։ Ուրեմն 6 չափանիշը դուք կարդում եք առաջինը համատեքստը։ Սարա Ծերենցևի գործում եվրոպական դատանն ասաց, որ ուսումնասիրությունը ցույց է տալի, որ այդ անձը, այդ իր խոսքերը ասում, ոնց որ ժողովուրդն է ասում, դուրս էր տվել ուղակի։ Նրա պրոֆիլը ուսումնասիրելով, պարզ չէ, նա նախկինում երբևիցե հարց ունեք ինչ որ։ Չէ, ինչ որ մեկինը ոնց որ միացված է, հիմնական է։ Ուրեմն համատեքստը դա այն քաղաքական միջավայրն է կամ սոցիալական միջավայրն է, որի հետ կապված արտաբերվում է խոսքը։ Տվյալ դեպքում Սարա Ծերենցևի գործում համատեքստ չկար, որովհետև այդ անձը ինքը մենակ էր կոմենտները գրել, երբեք նախկինում նման վարքագիծ չէր դրսևորել, երբեք ատելության մտքեր չէր արտահայտել, այլ ոնց որ եվրոպական դատարանն ասաց, էմոցիոնալ ֆոնի տակ նստել արագ-արագ կոմենտներ գրել եւ դրանով ավարտել էր։ Հարց է բարձրանում, արդյոք քրեական հետապնդումը համարժեք է նման անօրինական խոսքի նկատմամբ։ Դա էլի անօրինական խոսք է, մենք չենք ասում օրինական խոսք է։ Կամ վուլգար բնույթի, սեռական բնույթի հայոյանքները, դա անօրինական խոսք է, բայց արդյոք դա ատելության խոսք է։ Ուրեմն առաջինը համատեքստ է, երկրորդը խոսքը արտահայտող, այսինքն անձը։ Նրա դիրքը, կարգավիճակը, ամբիոնը, պլատֆորմը, որին նա տիրապետում է։ Ինչու՞ որ դա կարևոր է, որովհետև վերջին չափանիշը հավանականությունը, վնասի հավանականությունը։ Այսինքն տեսեք, այստեղ չի խոսում կոնկրետ ռեալ, իրական արդեն տեղի ունեցած վնասը, այլ դրա հավանականությունը արդեն իսկ բավարար է։ Հաջորդը այստեղ կա ատելության խոսքի աստիճանը, խոսքի ընդգրկունությունը, դրա հրապարակային բնույթը, դրա կարևորությունը, լսարանի շրջանակը, բովանդակությունը եւ ձևը։ Դա կարող է լինել քաղաքական երգիծանք, որը չափազանց մեծ պաշտպանության տակ է գտնվում։ Դա կարող է լինել մոնոթատրոն, կոնկրետ նախադեպի վրա եմ հողում կատարում։ Խոսքի բնույթը եւ այլն ոչ էս ամեն ինչը պաշտպանված է։ Դիտավորությունը շատ կարևոր է։ Սարա Ծերենցևի գործում Եվրոդատանը գտավ, որ այդ անձը միտք չի ունեցել իսկապես բռնություն հրահարելու կամ բռնությունը փառաբանելու ոստիկանների դեմ։ Կրկնեմ, նա հիմարություն էր դուրս տվել, այսինքն էմոցիոնալ ֆոնի վրա արագ-արագ կոմենտեր թողել։ Բայց որսի պարզենք, նա ուներ դիտավորություն հրահարելու բռնություն, թե ոչ, կամ փառաբանելու բռնությունը, պետք է ավելի լայն կոնտեքստով այդ մարդուն ուսումնասիրել։ Ուսումնասիրել նրա անցած ճանապարհը, նրա կապերը, նրա պրոֆիլը, եթե Facebook-յան էջ ունի, հասկանալու համար, թե այդ մարդը դիտավորություն ունեցել է, թե ոչ բռնություն հրահարելու համար։ Հիմա եթե մենք զուգահեռ անցկացնենք մի րոպե։ Արա ջան, կարող եմ մինչև զուգահեռին անցնելը, հաստատ լրագրողներին շատ կհետաքրքրի։ Եթե ուղիղ եթերում կամ ոչ անպայման, ուղղակի հարցազրույց ումից վերցնում են պաշտոնյան կամ քաղաքական գործիչը, հնչեցնում է ատելության խոսք լրատվամիջոցի եթերում կամ հարցազրույցի ընթացքում։ Տվյալ դեպքում քրեական գործը հարուցվում է այն քաղաքական գործիչի դեմ, ով այդ պահին հնչեցրեց, թե այն լրագրողի, ով դրա հրապարակեց, այսինքն հանրայնացրեց այդ խոսքը, որը քրեորեն պատժելի է։ Եթե լրագրողը չի կարողանում իր եւ աղբյուրի միջև
դիստանցիա ապահովել եւ այդ խոսքերը վերագրում է իրեն, կարող է պատասխանատվության ենթարկվել նաեւ լրագրողը։ Բայց եթե լրագրողը չի ստորագրել այդ խոսքերի տակ, չի ստորագրել նկատնում անուղղակի իմաստով, այստեղ օգտագործում ենք անգլերեն endorsement բառը, ես որպես օրինակ բերեմ ակտիվ հողումների վերաբերյալ։ Լրագրողը հոդվածում ակտիվ հողում է կատարում ինչ որ վիդեոնյութի վրա, վիդեոմատերիալի վրա։ Հետո պարզվում է տեսանյութի վերջում ատելության խոսք կա։ Արդյոք լրագրողը պատասխանատու է այդ խոսքը տարածելու համար։ Երդատան ասաց, տվյալ դեպքում լրագրողը ոչ թե տարածել է այդ խոսքը, այլ ուղղորդել է այդ խոսքի վրա, որտեղ լրագրողը չգիտեր, որ այդպիսի բովանդակություն ուներ։ Իսկ չգիտեր, որովհետև մենք ուսումնասիրում ենք եւ տեսնում ենք, որ լրագրողը որևէ կարծիք կոմենտարիանում չի արտահայտել, որով ինքը ընդունում է այդ ատելության խոսքը։ Այսինքն հերսամ կարելի է ասել, որ ինքը այդ խոսքը չի ընդունում։ Հիմա, եթե հարցազրույցի ընթացքում քաղաքական որևէ գործիչ քաղաքական կոնտեքստում ատելության խոսք է արտաբերում, ասենք օրինակ ոչ թե ասում է նա ստահակ քաղաքական գործ չէ, ասում է նա ստահակ գոմիկ քաղաքական գործ չէ։ Այս երկրորդ բառը, երբ որ դու միացնում ես ստահակ բառին, ինքը արդեն ատելության խոսք է դառնում, ինչու՞, որովհետև դա ցույց է տալի անձի նախապաշարմունքը սեռական փոքրամասնության նկատմամբ, սեռական փոքրամասնության համայնքի նկատմամբ։ Կամ կարող է ասի դու դավաճան եզդի ես, չէ, արդեն եթե դու այդ եզդի, այսինքն էթնիկ պատկանելիությունը միացնում ես քաղաքական սուր քննադատական խոսքին, ինքը դառնում է ատելության խոսք։ Իսկ եթե դու չես միացնում, ինքը արդեն ատելության խոսք չի, նույնիսկ եթե դա վիրավորական է։ Դրա համար ատելության խոսքը ինքը նեղ է մեկնաբանվում, այնպես որպեսզի քաղաքական բաց բանավեճը չխաթարի։ Հետևաբար, եթե մենք տեսնում ենք, ենթադրենք նույնիսկ հայոյանքներով ուղղորդվող խոսք է ծավալվում, եւ դա արատավորող բնույթի է, ավելի լավ է քաղաքացիական իրավական տիրույթում այդ հարցը լուծել։ Բայց եթե այդ հայոյախառն արտահայտությունը իր մեջ ինֆորմացիոն արժեք է պարունակում, հանրային մեծ նշանակության ինֆորմացիոն արժեք, օրինակ, կարող է Telegram-ով ինչ որ մեկը հոկտեմբերի 4-ին հայոյախառն միջև վերջին աշճանի հայոյախառն արտահայտություններով ազգաբնակության տեղեկացնում որ Շուշին արդեն մերը չէ։ Հիմա սխալ կլինի վերցնել նրան դատապարտել ռազմական դրությունը խախտելու համար, որովհետև նրա ինֆորմացիան մեծ արժեք ուներ հանրային նշանակություն, ուստի պետք է թողել, որ այդ ինֆորմացիան հորդի, որ այդ ինֆորմացիան ծավալվի։ Այսինքն դատարանները հաշվի առնելով մեղքի աստիճանը, քրեական է, թե քաղաքացիական պատասխանատվություն, թե վարչական տուժ, անպայման պետք է հաշվի առնեն, որ նրա մտադրությունն էր կարևոր ինֆորմացիան հասարակությանը հասցնելը, այլ ոչ թե սեռական բնույթի հայոյանք տարածել։ Բայց եթե ինչ-որ մի մարդ վերցնում է եւ ասենք պետական պաշտոնատար անձին կնոջը, որ նոր է երեխա ունեցել, սկսում է սեռական բնույթի հայոյանքների տարապ եւ դա անընդհատ է անում, սա կարող է որպես ատելության խոսք համարվել, եթե հիմնավորեց, որ այդ վերաբերմունքի պատճառը նախապաշարմունքն էր, որովհետեւ դիմացինը կին էր։ Այսինքն ատելության խոսքը վիրավորանք զրպարտությունից տարբերվում է նախապաշարմունքով։ Հիմա դրա համար ես օգտվում եմ կոնկրետ ԵՀԿ-ի ատելության հանցագործության այս սահմանումից։ Խնդրեմ կարդանք այս սահմանումը, ինքը շատ հետաքրքիր միտք է տալիս։ Շարժառիթը պետք է լինի կանխակալություն կամ նախապաշարմունքը, անձի որևէ հատկանիշով պայմանավորված։ Հիմա որոնք են այդ հատկանիշները։ Այդ հատկանիշները ռասա, էթնիկ ծագում, լեզու, կրոն, այս ամբողջն են։ Ուշադրություն դարձրեք, այստեղ քաղաքական հայացքները չկա։ Միջազգային իրավունքում աշխատում են քաղաքական հայացքները որպես հատկանիշ առարկա ատելության խոսք սահմանելու համար չսահմանել։ Բայց մեր քրեական օրենսգրքում, որ ընդունվեց մայիսի 5-ին, քաղաքական եւ այլ հայացքները որպես նախապաշարմունքի հատկանիշ է սահմանվել, որը այդքան էլ լավ չի։ Բայց ինչևէ, մենք ունենք այն ինչ որ ունենք, մնում է որ պրակտիկայում դա շատ նեղ կիրառվի։ Ուստի, եթե մենք ունենք վիրավորական արտահայտություն
որ ասվել է հրապարակայնորեն, եւ դրա շարժառիթը ոչ թե քննադատությունն է, քաղաքական դիսկուրսն է, կամ հանրային որևէ հարցի վերաբերյալ մտահոգություն արտահայտելը, այլ կանխակալությունը նախապաշարմունքը տվյալ անձի որևէ հատկանիշով պայմանավորված կամ խմբի որևէ հատկանիշով, դա ատելության խոսք է։ Եթե այդ հատկանիշը չկա, դա վիրավորական կամ զրպարտող բնույթի խոսք է։ Դրանք երկու տարբեր արկղերում են տեղավորվում։ Դրանք չի կարելի նույնականացնել։ Դրա համար եմ ասում, մի բան է ասել, այսինչն ստահակ քաղաքական գործը, մի բան ասել դու ստահակ գոմիկ քաղաքական գործ ես։ Երկրորդը արդեն հարցը տանում է ատելության խոսքի դաշտ։ Կամ քաղաքական համոզմունքներից ելնելով, ասենք, հաշմանդամություն ծող անձանց վերաբերյալ լեզվի սայթակում է ցուցաբերվում եւ մի հանրային դեմք ասում է ես զզվում եմ նրանցից այնպես ինչպես ես զզվում եմ Կոնչիտայից այնպես ինչպես մտավոր թերասներից եմ զզվում սա ատելության խոսք է որովհետեւ ըստ էության նախապաշարմունքը կամ անհանդուրժողականությունը պայմանավորված էր ոչ թե դիմացինի քաղաքական հայացքները չընդունել այլ դիմացինի առողջական վիճակով Այս օրինակներ ես բերում, որ մենք կարողանանք տարբերակել ատելության խոսքը իրավական իմաստով։ Մնացած տեսակի խոսքից, որը նույնպես անօրինական է, նույնպես անբարյացակամ է ընդունում, բայց ինքը կարող է ի վերջո օրինական համարվել, տվյալ կոնտեքստում։ Եվ այդ կոնտեքստը եւ այդ տվյալ կոնտեքստը, որ ասեցի, հիշենք նորից այն 6 չափանիշները, մանավանդ ասենք վնասի հնարավորության չափանիշը կարող է հրապարակավ սեռական բնույթի հայոյանք է տեղադրում Facebook-ի իր պատում բայց դրա հանրային որևէ անձին վնաս պատճառելու հավանականությունը 0 է այդ դեպքում դա ատելության խոսք չէ ուստի մենք հիշենք մտովի են 6 չափանիշները եւ հիշենք ամենակարևորը դրդապատճառը պետք է լինի նախապաշարմունքով այլ ոչ թե այլ պատճառով։ Ես մի օրինակ էլ բերեմ ու ավարտեմ։ Սողոմոն Թելերյանի օրինակը։ Երբ որ նա սպանեց Թալատին, նա ասեց, ես նրան սպանում եմ, որովհետև նա ցեղասպանություն է կատարել։ Նա չասեց, ես նրան սպանեցի, որովհետև նա թուրք է։ Երկրորդի դեպքում դա կլինի ատելության խոսք պայմանավորված ազգային էթնիկ պատկանելությամբ։ Իսկ առաջինի դեպքում տանում է վրեժխնդրություն։ Վրեժխնդրությունը նույնպես որակյալ հատկանիշ է հանցագործել, բայց դա ատելության հատկանիշ չէ։ Կարող ասի ես նրան սպանեցի, որովհետև նա ինձ գումար էր պարտել, կամ սպանեցի, որովհետև նա վիրավորել է իմ ծնողներին։ Դա ատելության շարժառիթով հանցագործություն է, բայց կներեք, դա վրեժխնդրության շարժառիթով հանցագործություն, բայց ոչ ատելության։ Բայց եթե ասի ես նրան սպանեցի կամ կողոպտեցի նրան, որովհետև նա մաշկի գույնը նրա սև է, կամ ասենք ֆուտբոլային խաղի ժամանակ օրինակներ շատ կա, Բարսելոնայի խաղացողի դեմ բանան են նետում, որովհետև նա Բրազիլիայից տեղափոխվել է եւ մաշկը սև է, այդ բանան նետելը արդեն իսկ հանցագործություն է։ Իսկ դա ատելության բացահայտում է անձի նախապաշարմունքը, իսկ ինչ է ատելությունը, հոգեբաներին որ ասնեք, ատելությունը Եթե պայմանավորված է նախապաշարմունքը, դա իրացիոնալ մտածելակերպ է, որը չունի կոնկրետ օբյեկտիվ բացատրություն։ Մարդը ուղղակի ատում է, որովհետև նա այլ էթնիկ խմբի է պատկանում, այլ մտածողություն ունի, այլ մաշկի գույն ունի, այսինքն դա մարդկային բազմազանությունը չընդունելու հայեցակարգ է, որը անհանդուրժողականություն եւ բացարձակապես արգելված է ժողովրդարության պայմաններում։ Այստեղ ես կանգ առնեմ եւ շարունակենք արդեն քննարկել հարց ու պատասխանով, թե օգտվելով այս բանաձևից նախապաշարմունք եւ արտահայտություն մենք կարող ենք տարանջատել Հայաստանի պայմաններում ատելության խոսքը այլ տեսակի նույնպես անհանգստություն պատճառող խոսքի տեսակից։ Շնորհակալություն։ Արա ջան, ուզում եի ընթացքում հարց տալ, մի քիչ շատ եք ոգևորվել, մի հարց, խոսքը վերաբերում է բռնության կոչերին, որոնք բավականին լայն, այդպես ծավալվել է հատկապես մեր առցանց տիրույթում, եւ արդյոք կարող է ատելության խոսքը միաժամանակ նաեւ պարունակել բռնության քարոզ, բռնության կոչ,
Եվ եթե այո, ապա այդ դեպքում քրեական գործը հարուցվում է ատելության խոսքի հիման վրա, թե բռնության քարոզի կամ բռնության կոչով հանդես գալու համար, թե միաժամանակ։ Դրանք տարանջատվում են, իմ հարցը հետևյալն է, դրանք տարանջատվում են, թե ամբողջության մեջ են դիտարկվում։ Այո, դրանք տարանջատվում են, հիմա ես քրեական օրենսգիրքը բացեմ, մենք ունենք նաև նոր քրեական օրենսգիրք, ընդունվել է մայիսի 5-ին, ուժի մեջ է մտնելու 1 տարուց, բայց ես բացեմ այսօրվա քրեական օրենսգիրքը 226 հոդված եւ 226 պրիմ 2 Այո, բռնության կոչը։ Տեսեք, ընդհանրապես բռնության կոչը դա արդեն իսկ հանցագործություն է։ Բայց ատելության շարժառիթով է թե ոչ, հիմա տեսնենք։ Մենք ունենք 226 հոդվածը ուղղակի թշնամանք հարուցելը ազգային ռասայական կրոնական պատկանելության հիմքով։ Եվ մոտ 2 տարի առաջ այս հոդվածը ավելացվեց բռնության կոչը, բայց պայմանավորված կոնկրետ հատկանիշներով, սրանք են այդ հատկանիշները։ Սահմանադրությունից է վերցված։ Բռնության կոչը արդեն իսկ ինքնին պետք է անպայման քրեական իրավունքով հակազդվի, որովհետև դրա հանրային վտանգորոշումը մեծ է։ Բայց եթե բռնության կոչը նաև ուղեկցվում է կոնկրետ ասենք լեզվի, կրոնի, գենետիկական հատկանիշով, սոցիալական ծագում, նաև քաղաքական կամ այլ հայացքներով, ապա հանրային շահից է բխում նման արարքները քրեականացնել։ Որովհետև դա ոչ մի կերպ չի կարող տեղավորվել ազատ խոսքի շրջանակներում։ Կրկին, վիրավորանքն ու զրպարտությունը կարող է։ Որոշ հանգամանքների ներքո նույնիսկ վիրավորական խոսքը կարող է օրինական խոսք հնչել։ Նույնիսկ վուլգար խոսքը կարող է օրինական լինել։ Տվյալ հանգամանքների հաշվի առնելով այն 6 չափանիշները՝ համատեքստը, բովանդակությունը, հնարավոր դրա վնասը կոնկրետ անձի կամ անձանց խմբի նկատմամբ, ոճը եւ այլ եւ այլ։ Բայց եթե բռնության խոսք է կամ թշնաման կամ ատելություն հարուցող խոսք է պայմանավորված անձի կամ անձանց խմբի կոնկրետ հատկանիշով, դա բացարձակապես մերժվում է ժողովրդավարության պայմաններում, կոնկրետ ասենք Եվրոպայի խորհրդի կառուցակարգի ներքո։ Հիմա եթե դուք հիշում եք 2016 թվականի հուլիսի դեպքերին, մեր լրատվամիջոցները համարյա արդեն հերոսացնում էին այն մարդկանց, ովքեր զենքը ձեռքին շրջում էին Երևանում եւ իրենք արդարացնում են բռնությունը։ Իշխանափոխություն իրականացնելու համար բռնությունը արդարացնում են։ Եվ հաճախ էլ այդ խմբավորման խոսքերը բառացիորեն լրատվամիջոցները տարածում էին։ Եվրոպական դատարանի դեպքում կասի լրատվամիջոցը դառնում է խողովակ, որով ատելության խոսքը տարածվում է։ Այսա արդեն անիրավաչափ լրագրություն է, որովհետև ինքը դառնում է գործիք ատելության խոսք տարածելու։ Բոլորը կներում հիշենք, բռնությունը փառաբանելը ոչ մի պաշտպանական համակարգի տակ չի անցնում։ Բայց վիրավորանքն ու զրպարտությունը կարող է պաշտպանված լինել որոշակի հանգամանքների ներքո։ Լրագրողները այս տարբերությունը, որ կարողանան լավ զանազանել, իրենք կարող են իրենց լավ պաշտպանել։ Այսինքն, պարոն Ղազարյան, մի բան հարցնեմ։ Դուք կարծում եք, որ այդ դեպքերը լուսաբանելիս լրագրողները պետք է ֆիլտրեին գունդը գրաված Սասնա ծռերի խմբի անդամների խոսքերը եւ ընտրողաբար ցիտեին նրանց մտքերը։ Այո, ընտրողաբար այն էլ համաչափության սկզբունքը պահպանելով, ոչ ստացվի իրենք Բայց չէ՞ փոխանցիրը օբյեկտիվ տեղը։ Այո, օբյեկտիվ տեղեկություն, լրագրողը մի բան է, որ ասում է, այս մարդիկ տարածում են բռնության կոչ օրինակ եւ 1-2 փոքրիկ արտահայտություն ցիտում է, բայց ոչ ամբողջը, որովհետեւ եթե դու ամբողջը ես ցիտում, դու դառնում ես խողովակ գործիք ատելության խոսք տարածելու համար։ Այո, լրագրողը պարտավոր է օբյեկտիվ տեղեկություն տրամադրել։ Բայց պարոն Ղազարյան, եւ ես կարող եմ օրինակ բերել մեկ գործ կար, որտեղ լրագրողը գնում է մտնում է skinhead-ների շրջապատ, մի որոշ ժամանակ է անցկացնում, ոսի լավ հասկանա նրանք ովքեր են, 1.5 ժամանոց ինտերվյու է անցկացնում նրանց հետ, 1.5 ժամի մեջ էս մարդիկ Դանիայում իրենք ռասիստներ են,
ինտերվյուի մեջ կան տարբեր համեմատություններ, որ նրանք կապիկի նման են, նայեք նրանց քթերը, նայեք նրանց դեմքը եւ այլն։ Հիմա լրագրողը մտածում է, սա հեռարձակի թե ոչ։ Մի կողմից, եթե չհեռարձակի, նյութը էապես զրկվում է օբյեկտիվությունից, ճշգրտությունից, սրությունից։ Մյուս կողմից լրագրողը մտածում, բայց չէ որ նյութի մատուցման եղանակը բացառապես լրագրողն է որոշում, դա էլ է ճիշտ։ Հիմա ինքը ունի հանրային եւ մասնավոր շահերը բախվում են իրար։ Ինչ անում լրագրողը։ Վերցնում է, սկսում է մեկնաբանություններով փոքրիկ պատառիկներ, ասենք 10 վայրկյան, 15 վայրկյանոց առանձին հատվածներ, այդ հատվածներով իր խոսքն է հրապարակում։ Եվ իր խոսքի մեջ ինքը հստակ տարանջատում է իր անձը իր աղբյուրից, որպես անգակցի, որ աղբյուրի խոսքերը վերցնում դարձնում իր սեփական հեղինակային խոսքը։ Երբ դատանը արդարացրեց, ասեց, այո, նա ըստեյության տարածել էր ռասիստական խոսք, բայց դա արել էր ոչ թե այն պատճառով, որ քողարկված կերպով փառաբանի նրանց մտքերը, այլ հասարակության ցույց տա, որ ինչ վտանգավոր երևույթ կա հասարակության ներսում։ Բայց պարոն Ղազարյան, մի կներեք, 1000 ներողություն, մի դիտարկում, նայեք, մեդիան, մեդիում ինքը միջոց է, այո, խողովակ է, եւ այդ դեպքում վտանգավոր է ուսուցանության, անվտանգության, մթնոլորտի տեսանկյունից այդ բռնության քարոզը հեռարձակել, բայց եկեք հաշվի առնենք, ենթադրենք ուղիղ հեռարձակում է ՊՊՑ գնդի մոտից, եւ դու ֆիլտրելու հնարավորություն չունես, այնտեղ ինչ հայտարարում են, լսում են։ Դու մաքսիմալ ինչ կարող ես անել, լինես թավ, դառնալ ակցիայի մասնակից, լուսաբանել եւ գրել, որ չգիտեմ, հեսա ժողովուրդը գալիս է, վտանգավոր իրավիճակը սրվում է։ Այլ դեպքում, երբ որ դու գցում բռնում ես, նախ ես օպերատիվության եւ տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացվածության շրջանում, դու գցես բռնես այդ միտինգի նյութը տաս, այդ կտուժի քո նյութը եւ կհնանա։ Մյուս խնդիրն էլ այն է, որ լրագրողը ոչ իրավաբան է, ոչ դատարան է, հաճախ այս կամ այն արտահայտությունը վիրավորանք, զրպարտություն, ատելություն, բռնության կոչ որակելու համար տարիների վեր դատարանում քննություններ են լինում, հայցեր են ներկայացում, լրագրողը տվյալ օպերատիվ իրավիճակում չի կարող գնահատել սա բռնության կոչ է թե չէ, նույն սասնածռերի անդամները, որ լսեն մեր քննարկումը, կասեն, որ ինչ եք ասում, մենք օգտվել ենք ապստամբության մեր իրավունքից, մենք փորձել ենք փրկել ժողովրդին։ Ուզում եմ ասեմ, դա սուբյեկտիվ է լրագրողի գնահատականը, չէ՞, դա բռնության քարոզա թե չէ, հաճախ սուբյեկտիվ, հաճախ ակներև է, որ ասում են գնանք, գրավենք, խփենք, էս անենք, այն անենք, բայց հաճախ սուբյեկտիվ է եւ այդ կարճ ժամանակում դու չես կարող կողմնորոշվել, ինչ անես։ Դե դրա համար գոյություն ունի այնպիսի պաշտպանական համակարգ լրագրողի համար, ինչպիսին է ողջամիտ հրապարակում կամ անգլերեն fair comments, այսինքն եվրոպական դատանը կամ նաև միջազգային իրանք ասում են, թե լրագրողը հիմնավորեց, որ իր փոխարեն ցանկացած այլ անձ տվյալ տեղեկատվությունը կտարածել նույն կերպ, ինչ կերպ ես արեցի, ուրեմն ես տեղավորվել եմ լրագրողական էթիկայի շրջանակներում հնարավորինս ճշգրիտ տեղեկատվություն հաղորդելու նպատակով։ Այսինքն ըստ էության ողջամիտ հրապարակումը թույլ է տալիս, որ լրագրողը սխալվի։ Հաշվի առնելով երբեմն տվյալ նյութի տարածման արագության պահանջը։ Դրա համար այդ դեպքում լրագրողը կարող է այդպես պաշտպանվել։ Եվ եվրոպական դատանը մի հետաքրքիր մոտեցում ունի, ասում է, գալիս է մի պահ, երբ որ լրագրողը արդեն միայն ինքն է որոշում, թե արդյոք հետևի օրինական պահանջին եւ լքի այդ վայրը, թե գիտակցելով, որ խախտում է օրենքը, մնա եւ այդ կարևոր տեղեկատվություն տարածի օրենքի խախտման ամբողջ պատասխանատվությունը վերցնելով իր վրա։ Նման դեպքերի համար եվրոպական դատարանը ասում է միշտ ապեք պատասխանատվության ենթարկել լրագրողին, նույնիսկ եթե օրենքը խախտել է, բայց եթե հանրային գերակաշահ կար, ուրեմն համաչափության սկզբունքը կիրառեք։ Օրինակ, հետաքննող լրագրողները իրավունք ունեն իրավունքի ուժով գաղտնի տեսաձայնագրել, թեև դա օրենքի խախտում է, միանշանակ օրենքի խախտում է, որովհետև անձնական տվյալի մշակում առանց անձի համաձայնության օրենքի խախտում չի կարելի, բայց հետաքննող լրագրողը, եթե նրա նպատակը կոմերցիոն նպատակ չէ, ոչ էլ ինչ-որ անձնական, այլ հանրային, այն էլ չափազանց կարևոր նյութի վերաբերյալ, օրինակ օֆշորային գոտիներում պահվող գումարների վերաբերյալ, այս դեպքում դատարանները պարտավոր են հաշվի առնել այդ կարևոր առաքելությունը եւ փոխհավասարակշռելով որոշում կայացնեն այնպես, որպեսզի նրանցից հետո եկող լրագրողները այլևս մտահոգված չլինեն, որ իրենք էլ եթե նույն բանը անեն, պատասխանատվության կենթարկվեն։ Այսինքն ցանկացած կարգավորում, եթե ազդելու է ինֆորմացիայի հոսքի վրա, հանրային նշանակության ինֆորմացիայի հոսքի վրա, դա անհրաժեշտ չէ։ Այս ամբողջից կա մեկ
շեղում այն է ատելության խոսքը որևէ պաշտպանության համակարգի տակ չի կարող անցնել։ Հենց դա է պատճառը, որ մենք պետք է լավ հասկանանք ատելության խոսքը ինչ է, դա սովորաբար ասեմ նեղ է մեկնաբանվում, եւ ամենակարևորը դա իրացիոնալ խոսք է։ Դա չունի որևէ օբյեկտիվ պատճառաբանություն։ Օրինակ ասենք, մենք գիտենք լրագրող, որը կարող է ասել հենց հիմա ես բացատրեմ, թե ինչ է նշանակում ներառական կրթությունը։ Ներառական կրթություն նշանակում է, որ մեր լավ երեխեքը դեբիլների հետ պետք է գնան դասի նստեն, այդ դեբիլներն էլ իրանց պետք է բանանեն, փչացնեն ու մեր երեխեքը չկարողանան ստանալ կրթություն։ Սա ինչ է։ Սա ատելության խոսք է։ Սա մտավոր հաշմանդամությունցող երեխաների նկատմամբ անանդուրժողականության միտք է, արտահայտված լրագրողի կողմից, որը ունի լայն ընթերցողներ, որը ունի մեծ հարթակ, ես Ռաբաթի գործողությունների ծրագրով եմ գնում։ Այսինքն կա դիտավորություն, կա վնասի հավանականության չափանիշը, կա տվյալ անձի պրոֆիլը, նախկինում էլ նման հայտարարություններով հանդես է եկել, այս ամբողջը արդեն բավական է, բավարար է, եզրահանգելու համար, որ այդ մարդը իսկապես մերժում է մարդկային բազմազանության այդ երևույթը, դա իրացիոնալ մտածելակերպ, դա ուղղակի ատելություն է եւ վերջ։ Ես չես կարող ասել, որ նա հետապնդում է ինչ-որ մանրային շահ։ Ահա։ Մենք հարց ունենք հիմա, տեսնում եմ աստղիկներ ձեր բարձրացրել, խնդրեմ, Արա ջան, կխնդրեմ էկրանը անջատեք, հա, որպեսզի արդեն խոսողներին ավելի լավ տեսնենք։ Խնդրեմ, Աստղիկ ջան։ Ես բարև ձեզ նորից։ Մի հարց ունեմ, կապված վերջերս մեծ սկանդալ բարձրացավ այդ Վիկտոր Մոխինի հետ կապված, ինքը մանյակ է Ռուսաստանում ու իր մասին հաղորդումներ էին անում։ Մարդիկ սկսեցին բողոքել, որ որոշակիորեն նրա արարքը արդարացնելու ու այդ հանցագործությունը արդարացնելու ինչ-որ արշավ է սկսվել, չգիտեմ ծանոթ թե չէ, նաև Սաբչակը ինտերվյու արեց, ու այդ ինտերվյուն էլ շատ քննադատությունների ենթարկվեց, ու ի պատասխան վերջերս արդեն հայտնի է դարձել, որ Netflix-ն է իրավունքները առնելու այդ ֆիլմի ու ցուցադրելու են։ Եթե տեղյակ եք դրա մասին, ձեր կարծիքը հետաքրքիր այդ փաստերի վերաբերյալ Ինչի մասներ նա հրապարակում, հրապարակեն խոսքը ինչի մասներ։ Խոսքը կոնկրետ այդ մարդը եղել էր սեքսուալ մանյակ, մի քանի տարի առաջ, կարծեմ 17 տարի առաջ կամ ավելի շատ առաջ, երկու անչափահաս երեխայի էր փախցրել ու 4 տարի պահել էր, սեռական բռնության էր ենթարկել։ Հետո դատապարտվելուց հետո 17 տարի անցկացնելուց հետո բանտում դուրս էր եկել ու սկսվեցին ինտերվյուների տենց շարքերը, շատ ինտերվյու անում, ինքը բնական մի խոսքով մեղադրում է այդ ռոպագանդան անելու մեջ։ Դե արդեն փաստերից է կախված, եթե քողարկված կերպով փորձ են անում արդարացնել կամ փառաբանել նրա անձը, դա բնականաբար արդեն իսկ անիրավաչափ խոսք է, որտեղ նախ եւ առաջ պետք է հաշվի առնել զոհերին, նրանք կրկնակի վիկտիմիզացվում են, իսկ կրկնակի վիկտիմիզացիան հիմք է, որպեսզի դու խոսքը ճնշես այդ խոսքը։ Եթե նկատեք, Միացյալ Նահանգներում էլ այդպիսի դեպքեր եղել են, բայց եթե փորձեք զոհերի վերաբերյալ թեկուզ 1 լրատվանյութ գտնել, ուղղակի չեք կարող գտնել։ Ես փորձել եմ այդպիսի զուտ էքսպերիմենտալ զոհերի, ասենք զոհերը իրենք պետք է ռեաբիլիտացվեն եւ իրենք պետք է վերասոցիալականացվեն, չէ՞, ասենք մի աղջկան, որ պահել էր 10 տարի շարունակ բանում նկուղում, հետո այդ մարդը բանտում ինքնասպանություն գործեց։ Հիմա եթե դուք փորձեք նրան ազգանունով Google-ում որոնումներ գտնեք, որևէ լրատվամիջոցի չեք հանդիպի, որտեղ արդեն ստեղ ինքնակարգավորման տիրություն է հարցը, էթիկական նորմերը նշում են, որ եթե դա տանում է կրկնակի զոհականացման, ամեն անգամ որ հոդվածը հրապարակի, ուրեմն այդ նյութը անհրաժեշտ չէ։ Ու բացի այդ այնտեղ նաև դատական սանկցիաները բավականին խիստ կարող են լինել, որևէ լրատվամիջոց եթե հրապարակեց առանց նրա համաձայնության, զոհի համաձայնության։ Բայց ամենակարևորը այստեղ նպատակը որն է եղել Ռուսաստանում այդ քննարկումները, արդյոք դա եթե նպատակն է եղել ինչ որ հանրային դիսկուրս լրացնել կամ խթանել, որը ունի որի վերաբերյալ կա հանրային մտահոգություն, դա իրավաչափ է։
բայց նույնիսկ այդ կոնտեքստում պետք է խոսքը զգուշորեն մատուցել, որպեսզի զոհերը կրկնակի վիկտիմիզացիա չընթարկվեն, մասնավորապես նրանց անունները, անձնական տվյալները չհրապարակվի։ Իսկ եթե դա արվում է կոմերցիոն նպատակով, այսինքն ընդհանրապես այցեր, ապա ավելի որ դա սկանդալային նյութ է, գոյություն ասի հասկացություն, կա հանրային հետաքրքրություն, կա հանրային հետաքրքրասիրություն։ Եթե դա արվում է հանրային հետաքրքրասիրության նպատակով, դա իրավաչափ նպատակ դա չի հետապնդվում, չի կարող գերակայել զոհերի անձնական կյանքի իրավունքը։ Իսկ եթե դա արվում է, ասում կա հանրային ինչ որ դիսկուրս է արդեն ընթացքի մեջ այդ երևույթի վերաբերյալ, եւ լրագրողը ուղղակի ցիտում է, ասի դեպքել է եղել, եւ փորձում է խթանել ինչ որ բանավեճ, այստեղ կարող է լրագրողը միանշանակ իրավաչափության տիրույթում գտնվել։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Վիկա ջան, դուք հարց ունեիք, ընթացքում տեսա ոնց որ ուզում եք խոսել, չէ՞։ Հա։ Արես, ճիշտ ասած, մի հատ հարց ունեի, Տիկին Դոյդոյան, չգիտեմ։ Իմ մոտ ավելի շատ ոչ թե հարց էր, կներեք, մի քիչ զադերժկայա կապի։ Ես 3 ժամ առաջ կարդացի Հայկական հոգեբուժական ասոցիացիայի հայտարարությունը, ստեղծատվության խոսքի վերաբերյալ չի, բայց բռնության վերաբերյալ է։ Կարող եք շերտել Լիկա ջան, եթե տեքստը գուցե Կոմպով չեմ, հեսակարճ կկարդամ ներքաղաքական քարոզչության շրջանակներում հանրային դիսկուրսի լարվածության աճ, որի հետևանքով հասարակության ուշադրության կենտրոնում գտնվող անձանցից շատերի կողմից վերջին օրերին թույլ են տրվում մարդու արժանապատվությունը վիրավորող, ակնհայտորեն բռնություն քարոզող եւ լսարանի հոգեկան առողջության վրա բացասական ազդեցություն ունեցող արտահայտություններ, պլյուս խոսքը գնում է ստիգմատիզացիայի մասին, այսինքն երբ որ քաղաքական գործիչները իրար ասում են իմբեցիլ, նրանք խախտում են իրավունքներ, որովհետև դա բժշկական դիագնոզ է, եւ երբ որ այդ դիագնոզը սկսում ես սպիտակավորելով կպցնել հանրային դիսկուրսի մեջ, դու նաեւ կրկնակի ստիգմատիզացիա ես անում, այդ մարդիկ էլ ավելի են խորանում իրանց խնդիրների մեջ, կարճ ասած կոչ են անում բժշկական տերմինաբանությամբ, հոգեբուժական տերմինաբանությամբ չկիրառել միմյանց նկատմամբ քաղաքական պայքարի մեջ։ Այս ատելության հետ կապ չունի, բայց ձեր այս տրամաբանության մեջ, օրինակ բռնության կոչերի մեջ, օրինակ այս հայտարարությունը նոր աչքովս ընկավ։ Եկեք ես հիմա պատկերեմ ատելության բուրգը, դա շատ կարևոր է, ինչ որ դուք նշեցիք, կարևոր է մի շատ կարևոր քննարկում հիմա անցկացնելու համար։ Հիմա ես ձեզ պատկերեմ ձեր համար ատելության բուրգը։ Մի րոպե։ Տեսեք, սա ատելության բուրգն է, ինքը ունի 5 աստիճան։ Ամենանվազ վնասակարը դա ամենաառաջի աստիճանն է։ Խոսքը վերաբերում է ընդհանրապես նախապաշարմունքով կամ կողմնակալ հայտարարության մասին։ Սա գործողություն չէ, սա հայտարարություն է։ Պատկերացրեք, որ երեխաները դրսում խաղում են եւ մեկը մյուսին արձականներ են։ Ամեն մեկը արձական ունի, բայց մեկի անունն էլ ասենք մեկին ասում են Գյավուր, մեկին ասում են թուրք, մեկին ասում են եզդի, սա ընդհանրապես հայտարարություն է, թվում է թե սա վտանգավոր չի։ Բայց եթե սա դառնում է նորմ, այսինքն եթե հասարակությունը չի հակազդում սրան, եւ եթե չի հակազդում, սկսում է ընդունել, սա դառնում է նորմ։ Եթե դարձավ նորմ, ինքը բարձրանում է վերևի աստիճան։ Այսինքն արդեն կողմնակալ գործողություն։ Արդեն երեխաները կարող են ոչ միայն արձականով դիմել նրան, ասենք կրկին ենթադրենք ազգությամբ քուրդ է կամ սիրիացի եւ այլն, այլև արդեն կարող են չխաղացնել նրան, որովհետեւ նրա անձի վերաբերյալ կա արդեն նախապաշարմունք, անհանդուրժողականություն։ Խոսքը բուլինգի մասին է, ընդհանրապես բուլինգ դպրոցում։ Բայց եթե մեր հասարակությունը սրան էլ չի հակազդում, սա դառնում է արագ նորմ եւ բարձրանում է ավելի վերևի աստիճան, արդեն համակարգային խտրականություն։ Այն ինչ որ Ադրբեջանում առնվազն 10 տարի առաջ հենց Ալիևի շնորհիվ խտրականություն դարձավ համակարգային, այսինքն սկսեց կիրառվել տարբեր իրավական, կառուցական, ինչպես
Չէ, ինչ որ մեկի միկրոֆոնն էր բացած են։ Անցավ մտավ արդեն կրթության համակարգ, մտավ մանկապարտեզներ, զինվորական ստորաբաժանումներ, քաղաքականության մեջ, հանրային պաշտոնատարանձինք, հիմա Ադրբեջանում 3-րդ կամ 4-րդ աստիճանն է, 4-րդ։ Արդեն կոչ է արվում բռնություն եւ հաջորդ արդեն ցեղասպանությունն է։ Եվ ամեն ինչ սկսվեց առաջին աստիճանից, ընդհանրապես կողմնակալ, իրացիոնալ բնույթի մտքեր, որոնք ընդհանրապես հայտարարություններ են։ Թվում է թե դրանք վնաս չեն կարող պատճառել, բայց հասարակությունը պետք է հակազդի։ Հիմա եթե մեր քաղաքական լեքսիկոնում տեսեք հայոյանքը դարձել է արդեն նորմ։ Հիմա եթե Դրամասին ուզում հարցնեի հակազդման միջոցներ, որովհետև կա սիմետրիկ հակազդեցություն եւ ասիմետրիկ։ Սիմետրիկը հայհոյանքին հայհոյանքով։ Ինչ ձևեր կան, որպեսզի դու չկրկնես նույն դրսևորումը, բայց դա լինի արդյունավետ հակազդում։ Եվ հատկապես լրագրողների դերը, Արա ջան, ամբողջ գործընթացում, հա, օմբուդսմենն ասում է շատ վատ ավիճակը, բոլորը իրար հայհոյում են։ Բոլորը դժգոհում են։ Հիմա մենք ուզում ենք պատկերացնել, ինչ դեր ունի այստեղ լրագրողը եւ ընդհանրապես լրագրողական համայնքը, որպեսզի հակազդի այս գործընթացին եւ ոչ թե Ես մի բան էլ ավելացնեմ, Շուշան ջան, շնորհակալ եմ նկատառման համար, բայց զուգահեռ մի հատ համեմատական անցկացնեմ 18 թվականից սկսած մի կողմից մենք մշտապես տեսնում ենք կարմիր գծերի անցնել բառապաշարի մեջ, մյուս կողմը չէր պատասխանում, սանդղակը պահում էին, արդյունավետ չէր։ Հիմա մենք տեսնում ենք, որ սիմետրիկ է գնում, հայհոյանքը հայհոյանքին։ Չգիտեմ ինչքանով արդյունավետ կլինի, որովհետև վերջերս էս մի քանի օրն է, որ ահավոր սրվել է, բայց այս իրավիճակում մենք արդեն անհաջող փորձ ունենք, այսինքն եթե քեզ հայհոյում են, դու չես պատասխանում, դու ուղղակի մնում ես կոպիտ ասած տակը։ Դա արդյունավետ միջոց չի հակազդման։ Պետք է հակազդել, բայց ես ներկայացնեմ, թե միջազգային իրավունքում ինչ է առաջարկում, մասնապես Եվրոպայի խորհուրդում։ Ռասիզմի եւ անանդուրժողականության դեմ հանձնաժողովը ինքը ուղեցույցային միշտ փափուկ օրենքներ է մշակում, որից մեկը ընդհանուր քաղաքականության հանձնարարական թիվ 15-ը վերաբերում է ատելության խոսքին։ Այստեղ նշվում է ատելության խոսքի դեմ պայքարը մենակ օրենքով կամ մեկ օրենքում փոփոխությունանալով չի ստացվի։ Ընդհանրապես նույնիսկ օրենսդրության կամ դատական որոշումներով ատելության խոսքի դեմ պայքարը անարդյունավետ է։ Առաջարկվում է համալիր մոտեցում։ Ամենաարդյունավետը կրթությունն է։ Երկրորդը երկարատև միջոցը։ Այն ինչ որ վերաբերում է ինքնակարգավորման մարմինները ավելի ակտիվ աշխատեն։ Տեսեք օրինակ բերեմ հետևյալ օրինակը։ Մենք ունենք դիտորդ մարմին, որի վարքականոնը ստորագրել են 63 կազմակերպություններ։ Առաջ 26-ն էին կարծեմ։ Դա լավ է։ Եվ դիտորդ մարմինն էլ ատելության խոսքի վերաբերյալ որոշումներն ու բայց հունվար ամսին մենք ունեցանք մի լավ նորություն։ Հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովը արդեն որպես լիցենզիայի պարտադիր պայման համարեց էթիկական նորմերի ընդունելը հեռուստատեսության ռադիոընկերությունների կողմից։ Իհարկե դա սկիզբն է միայն, դեռ ակտիվ իմպլեմենտացիա չկա, բայց դա կլինի արդեն, որովհետև մենք արդեն նորմավորում ենք այդ տիրույթը։ Հաջորդը ազգային ժողովում մենք առաջարկել ենք մեր աշխատանքային խումբը ինտերնետ ոլորտում ինքնակարգավորում, ոչ թե կարգավորում, այլ ինքնակարգավորման մեխանիզմներ։ Հաջորդը ազգային ժողովի պատգամավորները պետք է ունենան էթիկական նորմերի մանրամասն վարքականոն եւ մշտական հիմունքներով գործող էթիկական հանձնաժողով։ Հաջորդը ֆուտբոլի ֆեդերացիան իր կանոնադրության մեջ ունի էթիկական նորմեր։ Ես նրանք օրինակներ եմ բերում, ինչու, որովհետեւ Էկրին ասում է ինքնակարգավորման տիրույթը չափազանց կարևոր է ատելության խոսքի դեմ պայքարում։ Եվ այստեղ լրատվամիջոցների լրատվական դաշտում շատ կարևոր է մոդերացիայից սկսած վերջացրած ինքնակարգավորման որոշումներ, որոնք այս լրատվամիջոցներն են որոշում, որի արդյունքը պետք է լինի այդ խոսքը հեռացնել տիրույթից։ Հաջորդը ինքնակարգավորման տիրույթում վերաբերում է քաղաքական կուսակցություններին։ Օրինակ Էկրին առաջարկում է, եթե քաղաքական կուսակցությունը չի զսպում իր անդամների կողմից անանդուրժողականության խոսքը, ատելության խոսքը կամ թշնաման կամ ատելություն հարուցող խոսքը, իսկ մենք հիշենք Ռաբաթի 6 չափանիշներից մեկը ասում է անպայման չի դու ցույց տաս, որ ռեալ վնաս եղել է արդեն այդ թշնամական խոսքը, նույնիսկ եթե պոտենցիալ դա կարող է վնասել,
Դա արդեն պետք է հակազդեցություն պահանջում է։ Հիմա քաղաքական օրինակ առաջարկում է այն քաղաքական կուսակցությունը, որը չունի վարկականon կամ չի սանձում իր անդամներին, այդ քաղաքական կուսակցությանը կամ գործունեությունը կասեցնել, կամ կամ գործունեությունը ընդհանրապես կանգնեցնել, կամ էլ օրինակ զրկել պետական նպաստից, ես չգիտեմ, մեր կուսակցությունները ստանում են ֆինանսական նպաստ պետությունից, կարծեմ ստանում են ըստ օրենքի։ Այդ նպաստներից պետք է զրկել, որովհետև նրանք ըստ էության տարածում են ատելության խոսք կամ գեներացնում են ատելության խոսք կամ ստեղծում են նպաստավոր միջավայր, որպեսզի ատելության խոսքը քաղաքական խոսքի կոնտեքստում տարածվի։ Ահա նման համալիր մոտեցում է առաջարկվում իրավական, կիսաիրավական, արտաիրավական գործընթացներում։ Կրթություն, Շնորհակալ եմ Մարա ջան։ Բայց երբ որ մենք խոսում ենք ինքնակարգավորման մասին, մենք հասկանում ենք, չէ՞, որ ինքնակարգավորման համար որոշակի հասունության կարիք կա։ 5 տարեկան երեխայի խմբին չես կարող ասես ինքնակարգավորվեք, դες խելոք պահեք։ Հիմա ես որոշակիորեն զուգահեռներ եմ անցկացնում, որ ինքնակարգավորման համար ոչ բոլորն են պատրաստ։ Իսկ եթե մի մաս ինքնակարգավորվում է, իսկ մյուս մասը անում է ինչ ուզում, ստացվում է անհավասար պայմաններ, եւ արդյունքում մենք չենք ստանում ցանկալի ելք։ Այսինքն էլի կիսակարգավորված վիճակ է, ստացվում է, որ անհավասար վիճակում են գտնվում, ովքեր իրանց ինքնակարգավորում են։ Այո, դրա համար օրինակ Գերմանիայում կոնկրետ սոցիալական ցանցերի առումով այնպիսի գիգանտների, ինչպիսին է Google-ը կամ Facebook-ը, Գերմանիայում առաջարկվել է հետևյալ կարգավորումը, որը մենք ազգային ժողովին առաջարկեցինք հետևյալ թեզով ինքնակարգավորում կարգավորման մեջ։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է ինքնակարգավորում մարմինները, դրանք լրատվամիջոցներն են առցանց, դրանք բլոգերներն են, դրանք ինտերնետ ծառայություն մատուցողները եւ այլ եւ այլ եւ այլ։ Իրենք են որոշում տվյալ կոնտենտը հեռացնեն թե չհեռացնեն, իրենք են որոշում վարույթ հարուցեն թե չհարուցեն եւ պատասխանատվության ինչ միջոցներ սահմանեն, բայց Պարբերաբար, կես տարին մեկ կամ տարին մեկ իրենք հաշվետու են պետությանը, ոչ թե կոնկրետ գործերի վերաբերյալ, այլ ընթացակարգերի, թե ինչպիսի ընթացակարգերով են որոշվել խախտում կա թե ոչ, ինչպիսի ստանդարտներով են որոշվել խախտում կա թե ոչ, պատասխանատվության ինչ միջոցներ են կիրառել առանց կոնկրետ գործի վերաբերյալ։ Այսինքն, որ դա այն պատճառով դուք գիտեք, պետությունը հանգարց չվերցնի կոնկրետ կոնտենտը որոշելու հեռացնել կամ չհեռացնելու հարց լուծի, բայց պետությունը վերահսկում է, թե ստանդարտները արդյոք իրավաչափ են եւ արդյոք արդյունավետ են կիրառվել թե ոչ։ Ամենալավ մոդելը առայժմ դեռ սա է ինքնակարգավորման մեջ, որտեղ այո, մասնագիտական խումբը կարող է այսպես կոչված սոլիդարնեսի հիմքով ինքը իր գոլեգաներին փորձի չվնասել, բայց պետությունը այստեղ անելիք ունի, որովհետեւ հանրային դաշտում տարածում է այդ խոսքը, բայց այնպես պետք է պետությունը մոտենա խնդրի, որ հանգարց ինֆորմացիա ազատ խոսքը, նույնիսկ վիրավորական, նույնիսկ անբարյացակամ ընդունվող, եթե իր մեջ հանրային արժեք է պարունակում, հանրային նշանակության ինֆորմացիա, հանգարց այդ խոսքը չվնասի։ Դրա համար Գերմանիայի այդ մոդելը աշխատում է ինքնակարգավորման մեջ, բայց առայժմ դրանից ավելի լավ բան դեռ ոչ մեկի չի հաջողվել հնարել, էլի։ Բայց դա էլ եթե մենք դրան հասնենք, մենք այդ ճանապարհին գնում ենք, ահագին բան կլինի, ահագին արդյունավետ կլինի։ Ես մի հարց ուղղակի հիմա խոսքի որոշակի տեսակ ստացած է նորմավորվել է մեր մոտ, հիմա մենք պետք է դրանից ձերբազատվենք։ Բայց մյուս կողմից լավ է, որ այդ նորմավորված վատ խոսքը միայն դեռ քաղաքական երկխոսության տիրույթում է։ Դեռ Ջան, եկեք չմոռանանք, որ այդ նույն ատելության խոսքով բավականին վերջերս հատկապես բավականին հաճախ թիրախավորվում են հենց իրենք լրագրողները։ Ընդ որում ոչ թե քաղաքական գործիչների կողմից միայն, այլ հատկապես սովորական հասարակ քաղաքացիների կողմից, որոնց թվում է լրագրողները ոչ մի բան չեն արել, ոչ մի վնաս չեն տվել, բայց այն ագրեսիան, այն արգելված բովանդակության խոսքը, որ ուղղվում եւ հասցեական այսպես ուղղորդվում է լրագրողների եւ լրատվամիջոցների նկատմամբ օր-օրի ավելի աճում է։ Այ որն է ձեր խորհուրդը։
Ինչպես պաշտպանվեն, ինքնապաշտպանվեն լրագրողները եւ լրատվամիջոցները նման հարձակումներից, անօրինական խոսք կլինի, հա, ատելության խոսք հատկապես կլինի, ինչ պաշտպանության ինչ մեխանիզմներ կառաջարկեք, որպեսզի լրագրողներն իրենց անձը կարողանան պաշտպանել։ Ես հիմա բացեմ իմ հերթական սայիկը, որտեղ նշվում է հենց այդ պաշտպանության համակարգերի մասին, որից մեկը ես նշեցի, դա ողջամիտ հրապարակումն է, որը ըստ էության հնարավորություն է տալիս կամ պաշտպանության տակ է վերցնում սխալված լրագրողին, բայց եթե նա բարեխիղճ կերպով է սխալվել։ Այսինքն նա Ռադիոնեի Արա ջան, հակառակը, երբ որ հենց լրագրողի անձին է ուղղված ատելության խոսքը, հայհոյանքը, բռնությունը։ Արա ջան, ես մի օրինակ բերեմ, որպեսզի Շուշանի ասածը լինի պարզ ու հասկանալի։ Անի Գևորգյանը նկարահանում է ուղղակի իրականացնում քարոզարշավի ժամանակ գտնվում է Նիկոլ Փաշինյանի քարոզարշավի խմբի հետ ինչ որ քաղաքում, չեմ հիշում։ Խոսք անգամ չի ասում, ոչ մի մեկնաբանություն, ոչ մի ուղիղ եթերի ուղեկցում, ուղղակի սուսուփուս նկարում է, հարձակվում են իր վրա։ Այս դեպքը նկատի ունի։ Դա 164 հոդվածն է միանշանակ, դա քրեական պատասխանատվության հիմք է, դա հանցագործություն է, որովհետև խոչընդոտում են լրագրողի մասնագիտական գործունեություն, այն էլ սպառնալիքներ տեղալով։ Բայց ես դրան զուգահեռ կարող եմ բերել մեկ այլ օրինակ, որ դիտորդ մարմինը, կարծեմ դիտորդ մարմինն էր քննության առավ, երբ որ լրագրողը գնում է լուսաբանելու, երբ որ Նարեկ Մալյանը փողոցը փակեց, եւ սկսեց հնչեցնել քաղաքական հայտարարություններ, դա նորմալ է, քաղաքական քննադատություն եւ այլն։ Հիմա լրագրողը գնում է որ լուսաբանի, մեկ էլ լրագրողը վերացնում է դիստանցիան իր եւ իր նյութի միջև, այդ նյութը վերցում սարքում է իրենը, ինքն է սկսում այդ քաղաքական լոզունգները հնչեցնել։ Իր անունից։ Այստեղ եվրոպական դատանը կասեր տեղյունացավ դերերի շփոթում։ Այսինքն անձը ինքը կամ դուք գիտեք, հաճախ լրագրողը գնում է լուսաբանելու, ոստիկանները ինչ որ մեկին բերման են ենթարկում ձերբակալում, լրագրողը մոտենում ասում է, ինչու եք դուք նրան ձերբակալում, ինչ ուր եք տանում, պատասխանեք, ու այդ պահին ոստիկանը ոստիկանական գործողություն է կատարում։ Դա անիրավաչափ է լրագրողի կողմից։ Լրագրողը գնում է այնտեղ միայն չեզոք լուսաբանելու։ Ես օրինակ, եթե կարդամ այդ լրագրողի նյութը, կհասկանամ, որ նա էլ չի կարող անաչառ լինել, որովհետև նա ինքը դերերի շփոթում է տեղի ունեցել, ասա էթիկական նորմի։ Ներողություն, իսկ եթե լրագրողը տեսնում է ոչ իրավաչափ ուժի կիրառում, չի կարող տեղում արձանագրել եւ հարց ուղղել, էլ ինչ հնարավորություն հոչի լրատվականին դիմելու։ Ոչ, լրագրողի գործը բոլորովին չէ մոտենալ հենց այդ պահին ոստիկանական գործողություն կատարող ոստիկանին եւ հարց ուղղել կամ հանդիմանել, նա անաչառ արձանագրող է, հետո արդեն ինքը կարող իր մեկնաբանությունները եւ այլ տալ, բայց ինքը չի կարող միջամտել ոստիկանական գործողությանը։ Հետո դեպքից հետո կարող է մոտենալ ստորաբաժանման պետին, հարցնել ինչու այսպես եղավ, բայց այդ պահի ես կարծում եմ ոչ, եւ դա էթիկական խախտում կլինի, դա դերերի շփոթում է։ Ուզում ասել, այստեղ որ օրինակ բերվեց, մի բևեռից մյուսն ենք ասում, միտեղ այո լրագրողը ինքը իր աշխատանքն է կատարում եւ նրա նկատմամբ ոտնձգությունը հենց նրա համար, որովհետեւ նա լուսաբանում էր, դա 164 հոդվածն է։ Երկրորդ դեպքում լրագրողը ինքն է այդ պատնեշը իր եւ աղբյուրի միջև վերացնում եւ ինքը արդեն էլ չես կարող ասել, որ ինքը անաչառ լուսաբանող է։ Սա էթիկական խախտում է։ Ներողություն պարոն Ղազարյան, երբ որ ես ասում եի ոչ իրավաչափ ուժ, ես նկատի ունեի, ասենք ձերբակալից կամ բերման ենթարկելիս, ասենք ծեծի ենթարկելով մարդուն ոչ այն գործողությունները, որ պետք է անի ոստիկանը։ Այսինքն իր գործողությունները սահմանազանցելով, ասենք ոչ գիտեմ, ինչ որ բռնության ենթարկելով հատուկ կամ ինչ որ sense միտումնավոր բերման ենթարկում չի կարող արձանագրի այդ պահին եւ արձագանքի։ Դուք դատավոր չեք, որ տեղում որոշեք ոստիկանը իրավաչափ թե անիրավաչափ ուժ է կիրառում։ Դուք չեք կարող դա որոշել։ Հետո արդեն դրամարկապաշտպանական համակարգ է, իրավական գործընթաց կա, բայց դուք որպես լրագրող, եթե դուք ցուցարար եք, այո դուք գուցե կարող եք միջամտել, պատասխանատվությունը վերցնում եք ձեր վրա։ Բայց ես հիմա բերեմ հետևյալ օրինակը մի հայտնի դատական գործից, որտեղ եւ շատ նման էր զարմանալիորեն Սարեթաղի դեպքերին։ Ոստիկանությունը մոտենում է լրագրողին, ով գտնում է ցուցարարների եւ ոստիկանների միջև, եւ ասում, խնդրեմ այստեղից հեռացեք, որտեղ մենք հիմա հատուկ գործողություն ենք կատարելու։ Եվ տիպիկ նույն բանը Սարեթաղում է եղել։
Լրագրողը զանգում է խմբագրին, ասում է ինչ անեմ, հեռանամ թե ոչ, խմբագիրը ասում է դե նրա պահանջը օրինական է։ Նա էլ ասում է այո, բայց չափազանց կարևոր դեպքեր են տեղի ունենում, ես պետք է այդ ամեն ինչը լուսաբանեմ։ Խմբագիրն ասում է դե դու որոշի։ Նույնն էլ ասում է երրորդ դատարանը, այսինքն գալիս է մի պահ, որ լրագրողը պետք է օրենքի եւ իր խղճի առջև ընտրություն կատարի։ Կամ ինքը խախտելով օրենքը մնում է այդտեղ եւ կրելու է ամբողջ պատասխանատվությունը օրենք խախտելու համար։ Կամ էլ ինքը ենթարկվում է օրինական պահանջների։ Նույնիսկ մի այսպիսի օրինակ բերեմ, եթե վերցնենք Բաղրամյան պողոտայում ինչ-որ ցույցեր են ընթանում, Բաղրամյան պողոտայի խանութներից մեկի սեփականատերը առջևում կանգնած է ու այդ ընթացքում բոլորը երբ որ բերման են ենթարկվում, ինքը դրան դիմաց ընդհանրապես կանգնած է իր խանութի, իրան էլ ասենք բռնությամբ քաշքշելով տանում են։ Հիմա երբ որ լրագրողը մոտենում ասում է, այս մարդու տարածքն է, որտեղ նա միջև է տեսել է, որ սա իր խանութն է եւ այլն։ Իրավունք չունի հարցնելու ոստիկանին, ինչու եք տանում այս քաղաքացուն, եթե սա իրանն է, ինքը ոչ մի բան չի արել, ինչու եք տանում կամ ինչպես եք բերման ենթարկվում, թե սպասի միայն արձանագրի, հետո գնագրի, երբ որ արդեն բանից հետո անցնես, գնա Եթե դուք տեղում ինչ-որ հարցնելու, երբ որ դուք մոտենում ու հարցնում եք, դա անում եք ձեր լրատվական նյութի համար, թե ձեր բողոքն եք արտահայտում։ Ոչ, լրատվական նյութի համար։ Եթե լրագրողական նյութի համար, ես այստեղ խնդիր չեմ տեսնում, եթե դուք չեք միջամտում ոստիկանի աշխատանքի։ Չեմ միջամտում, հարց եմ տալիս, կողքից քայլելով գնում եմ, ոչ չեմ գնում, ասենք քաշքշում, ասում բաց թողեք նրան։ Հա, բայց շատ հաճախ մենք տեսնում ենք, որ լրագրողը երբ որ հարց ուղղում է, հանդիմանալից կերպով է անում դա, այսինքն արդեն ստացվում որ արդեն լրագրողը ոչ թե անում է իր նյութի համար փաստեր հավաքելու, այլ անում է որպես ցուցարար, դրա համար ենք ասում, եթե դերերի շփոթում է տեղի ունենում, լրագրողը գնում է լուսաբանելու, մեկ էլ 5 րոպե հետո դառնում է ցուցարար, որը կարելի է բխեցնել նրա վարքագծից կամ փաստերից։ Բայց եթե լրագրողը դա անում է հարցը ուղղում է զուտ իր նյութը հարստացնելու համար, դա այլ բան, ուղղակի փաստերը միշտ կարողանում են, փաստերից մենք կարող ենք բխեցնել, առաջինն է թե երկրորդն է։ Բոլորը կերեմ, եթե ոստիկան ասես, գիտեք, մի խանգարեք, մենք այստեղ գործողություն ենք անում, դուք արդեն պետք է ենթարկեք, որտեղ նրա պահանջը այդ պայն օրինական է։ Ամեն մարդ իր գործն է անում, այսպես ասած։ Արա ջան, մենք այստեղ զրուցարանում հարց ունենք Երկիր մեդիայից նշված է, որ հենց այս պահին ատելությանը բռնության կոչեր են, չէ՞ սրանք, լրագրողները վերնագիր են դնում ու տարածում են։ Ես հղմամ գնացի, այստեղ այսօրվա Փաշինյանի ելույթից է վերցված վերնագիրը, նշված է. Ողբացյա հեղափոխությունը թափ է առնում, միջակետ, անձամբ են պարկեցնելու ասֆալտներին, թող պարկել վեր կենալ սովորեն։ Եվ գիտենք, համանման բովանդակությամբ, այսպես կոչերը տեքստեր այս քաղաքական գործիչ գրեթե ամեն օր են տեղի ունենում։ Հիմա ինչ անեն լրագրողները, անտեսեն, չհրապարակեն, կնշանակի ամբողջ խոսքը պիտի խմբագրեն։ Չէ, դա գիտեք, դա ատելության խոսք չէ։ Ոչ ատելության խոսք, բայց այնուամենայնիվ ինքը դուք պետք է կոնտեքստը գիտեք, եկեք կոնտեքստը մի հատ ուսումնասիրեք։ Այդ խոսքերը հնչում է հանրահավաքի ժամանակ, քաղաքական դիսկուսի, նախընտրական պայքարի լավ միջավայրում եւ կա հռետորաբանություն։ Դա ոչ է։ Ոճը նույնպես պաշտպանված է, քաղաքական հռետորաբանությունը իր բոլոր ծայրահեղություններով, գրոտեսկային դրսևորումներով պաշտպանված խոսք է, որովհետեւ դրա տակ կա հանրային նշանակության խոսք։ Բայց եթե դուք կարծում եք, որ այդ խոսքը կարող է գեներացնել բռնություն, ուրեմն հրապարակելիս արդեն լրագրողը կարող է զգուշություն ցուցաբերել։ Բայց ես կարող եմ ասել, որ այդ բառերը թեև անհանգստություն պատճառող ցնցող են եւ որոշակի պայմաններում կարող են իսկապես գեներացնել բռնություն, բայց ինքը իր կոնտեքստով ատելության խոսք չէ։ Նույնն էլ ընդդիմադիրներն են նման խոսքեր հնչեցնում։ Մենք հոգնել ենք, հասարակությունը հոգնում է նման խոսքերից, բայց իրավաբանորեն, եթե ես վերցնեմ այդ խոսքերը տանեմ դատարան, ես հաջողություն չեմ ունենա, եթե ես փորձեմ դա ներկայացնել որպես ատելության խոսք։ Իր գրոտեսկներով հանդերձ դա հանրային նշանակության խոսք է։ Այստեղ հարցը ավելի շատ էթիկայի դաշտում է գտնվում, քան օրենքի։ Հետևաբար միգուցե դրա համար մենք ասում ենք ինքնակարգավորման մեխանիզմները պետք է ուժեղացնել։ Հիմա կոնկրետ մենք ունենք հանրային ծառայության մեջ գտնվող անձանց հրապարակային խոսք, որը էթիկական նորմերին չի բավարարում։ Հակառակ դեպքում ես վստահ եմ դա ատելության խոսք չէ, թեև ասեմ դա գրոտեսկային խոսք է։
Շնորհակալություն։ Ուրիշ հարցեր ունենք։ Ժողովուրդ։ Արաջան, եւ նաեւ չխոսեցինք դատական գործերի մասին, որոնք էլի հեղափոխությունից հետո, որոնց թիվը հեղափոխությունից հետո բավականին կտրուկ աճեց, հատկապես 18 թվականին, 19-ի մինչև առաջին կեսի վերջը, այնուհետև որոշակիորեն կայունացավ։ Մենք ունենք բազմաթիվ դեպքեր, երբ լրագրողներին, լրատվամիջոցներին դատի էին տալիս հենց քաղաքական գործիչները կամ իշխանության ներկայացուցիչները, ընդ որում պահանջելով բավականին բարձր փոխհատուցման գումարներ։ Եվ եթե հաշվի առնենք, որ կային լրատվամիջոցներ, որոնց դեմ միաժամանակ կային մի քանի հայցեր, եւ նրանք միաժամանակ ստիպված էին լինում դատական տարբեր նիստերի մասնակցել, իրենց ներկայացուցիչների միջոցով կամ անձամբ ներկայանալու միջոցով, ինչը եկեք խոստովանենք եւ ժամանակի առումով էր ծախսատար, եւ նյարդերի առումով, բայց նաեւ ֆինանսական առումով լուրջ բեռ էր լինում լրատվամիջոցի համար։ Հիմա որոշակի կայունացում այնուամենայնիվ մենք ունեցանք անցած տարի եւ այս տարի նույնպես, բայց այնուամենայնիվ այս հարցը մնում է լրջորեն անհանգստացնող եւ հատկապես այն հանգամանքը, որ որոշ դատական գործերի հեղինակները հենց իրենք քաղաքական գործիչներն են, նաեւ մեծ ընկերությունները, հանքարդյունաբերող ընկերությունները, հատկապես նրանցից մեկը շատ ակտիվ է, եւ նաեւ իշխանության ներկայացուցիչներ, ընդ որում բավականին բարձր պաշտոն զբաղեցնող անձիկ։ Այ ոնց կգնահատեք այս խնդիրը, նաեւ միաժամանակ ինչ կառաջարկեք լրատվամիջոցներին եւ լրագրողներին, ինչպես պաշտպանվել նման դատավարությունների ընթացքում եւ մի խոսքով ինչպես կարող է համայնքը ինքնապաշտպանվել կրկին այս մարտահրավերի առաջ։ Ես մի րոպե գտնեմ իմ սայիկը, որ այսինքն սլայդը, որ վերաբերում է պաշտպանական համակարգերին, մի քիչ կարող ժամանակ պահանջի, չեմ հիշում որտեղ։ Ուզում եք ես բացեմ, Արա ջան, ես այդ սայիկը բացել եմ, հա, դուք ինձ ուղարկել եք։ Մի րոպե, հիմա տեսնեմ, եթե բացված է։ Ես վերջերս լրագրողների հետ աշխատում եմ եւ դա է ներկայացնում։ Հա, ես տեսա հիմա կդնեմ էկրանին։ Տեսնեմ։ Բան չի բերում։ Ուզում եք ուղարկեմ ձեզ։ Իմ էկրանին բացա, բայց չի երևում ինչ-որ։ Լավ, մի րոպե սա գտնեմ, փնտրեմ իմ մոտ տեսնեմ որտեղ է։ Ես գտա, լավ, Արա ջան, բացեմ, հա, դուք ասեք, որ սլայդը միացնեմ։ Հիմա երևում է, չէ՞, իմ էկրանը։ Հա, եկեք ասեք, մի րոպե։ Պաշտպանական համակարգեր, չէ՞։ Մի րոպե։ Ահա, սրանք են, չէ՞։ Առաջինը լրագրող ամենաշատ պաշտպանված, եթե կարողանում է հիմնավորել, որ ինքը փաստացի հայտարարությունները եւ դա ճիշտ է։ Այսինքն ստուգ փաստի մասին է խոսքը։ Բայց իհարկե լրագրողը չի կարող միայն ստույգ փաստերով, որովհետեւ խոսքի տարբեր արտահայտման տարբեր եղանակներ, ասենք համեմատություններ եւ այլ, դրանք նույնպես չափազանց կարեւոր են։ Բայց ինչեւ է, սա ամենաարդյունավետ պաշտպանական համակարգն է եւ մենք ունենք կոնկրետ 1087 հոդվածում այս դրույթը, որ նույնիսկ եթե արատավորող բնույթի հայտարարություն է լրագրողը տարածել, բայց դա հիմնված է ստույգ փաստերի վրա։ Ուրեմն ինքը ազատվում է պատասխանատվությունից։ Ուրեմն դա ոչ զրպարտություն է, ոչ վիրավորում։ Սա մեկ։ Հաջորդը մի րոպե։ Ահա։ Գնահատական դատողություն։ Գիտեք, սա արդեն ստույգ փաստի մասին չէ։ Խոսքը լրագրողը օգտվելով արտահայտչական ինչ-ինչ ձևերից, ասենք ծաղրանկար է դրել կամ համեմատություն է, ալեգորիա է արել եւ այլն, ասենք օրինակ որևէ պիտակ է օգտագործել կամ որևէ արտահայտություն, որը եթե դատավորը պահանջի ապացուցել դրա ճշմարտացիությունը, նման պահանջը ինքնին արդեն արտահայտվել ազատության իրավունքի խախտում է։ Օրինակ դիտորդ մարմնով կարծեմ տվխ-ով վերջերս մոտ կես տարի առաջ էր կարծեմ 4-րդ իշխանությունը կամ Գեորգիսյանն ընդդեմ 4-րդ իշխանություն նրան անվանել էր քաղաքական ջեբգիր։ Հիշում եք նման արտահայտություն։ Հիմա բնականաբար
абսուրդ կլինի պահանջել ապացուցել համար, որ նա ջեբկիր է։ Այն էլ քաղաքական։ Սա այլաբանություն է, կոնտեքստ կա, կոնտեքստը, որ ուսումնասիրում ենք, 4-րդ իշխանությունը մեղադրում է քաղաքական գործչին նրա նախկինում կատարած մի հայտարարության առթիվ, որը այն աստիճանի գրոտեսկային հայտարարություն էր, որ լրատվամիջոցն ասում է, դե լավ, այդ դեպքում էլ մենք ենք գրոտեսկային հայտարարություն անում, դու քաղաքական ջեբգիր ես։ Սա ինչ է, սա գնահատական դատողություն է, եւ դա լուրջ պաշտպանություն է տալիս լրագրողին։ Ուղղակի վատը այն է, որ վերջերս Վճռաբեկ դատանը մի նախադեպ ընդունեց, որով մի քիչ վտանգում է այս պաշտպանական համակարգը, ոնց որ առավել մեծ բեռ է լրագրողի վրա դնում, որ դու պետք է առավել շատ փաստերի արկայություն ունենաս, գնահատական դատողության տակ դրված, որպեսզի օգտվես այդ պաշտպանությունից։ Ինչու Վճռաբեկ դատանը դա արեց, դա էլ էր բխում անբարեխիղճ աշխատանքից, ինչու որովհետև շատ հաճախ մարդիկ գնում են դատան եւ առերևույթ վիրավորական հայտարարությունը փորձում են անցկացնել գնահատական դատողության տակ։ Դրա համար Վճռաբեկ դատանը որոշեց մի փոքր խստացնել։ Շուշան, ես չեմ տեսնում սլայդը։ Ահա։ Ուրեմն գնահատական դատող, հաջորդը տեսեք հասարակական հետաքրքրություն ներկայացնող խոսք։ Եթե իրավական գործընթացում հենց առաջի քայլը լրագրողը հիմնավորեց, որ իր արտահայտած մտքերը կամ ընդհանրապես հոդվածը վերաբերում էր ընդհանուր հետաքրքրություն ներկայացնող տեղեկության, ընդհանուր կարող է լինել համայնքի մասշտաբով, քաղաքի մասշտաբով կամ պետության մասշտաբով եւ այլն։ Արդեն ինքը հասնում է մեծ պաշտպանության տակ։ Եվ այս կոնտեքստում, եթե լրագրողը նույնիսկ սխալվի, անպայման պետք է հաշվի առնել, որ նա բարեխղճորեն է ներկայացրել իր լրատվական նյութը եւ ուներ հասարակական հետաքրքրություն։ Բայց տեսեք, այստեղ տակը նշել ենք հանրային հետաքրքրություն, թե հանրային հետաքրքրասիրություն։ Շատ հաճախ լրատվական նյութը կարող է վերաբերել շոշափել հասարակության որոշ խավի հետաքրքրասիրությունը, ասեն սկանդալային ինչ-որ նյութի վերաբերյալ։ Դա դեռ չի նշանակում, որ դա հանրային հետաքրքրություն ներկայացնող նյութ է։ Ուստի սա շատ կարևոր պաշտպանական համակարգ է եւ հոդված գրելուց առաջ արդեն պետք է լրագրողը մոտավորապես մտապատկերում ունենա այն հնարավոր խնդիրը, որ ինքը կարող է ունենալ եւ ինքը իրեն հարց տա։ Արդյոք ես կարող եմ պաշտպանվել այս սկզբունքով, արդյոք իմ նյութը վերաբերում է հանրային հետաքրքրություն ներկայացնող դեպքի։ Եթե ոչ, ուրեմն էլ ավելի զգուշ պետք է լինի, որովհետեւ եթե հանկարծ պարզվեց, որ խոսքը անօրինական է, ինքը պաշտպանական շատ թույլ հնարավորություն կունենա։ Հաջորդը կարող ես առաջ գնալ Շան։ Հանրային բաց բանավեճ, հաճախ սա հնչում է, հենց առաջին իսկ արտահայտության մեջ լրագրողը դատանում ասում է, գիտեք, իմ նպատակն է եղել ոչ թե, ասենք ինչ-որ կոմերցիոն դիվիդենդներ ստանալ, ասենք մուտքեր ապահովել, այցելությունների թիվ ապահովել, այլ իմ նպատակն է եղել հանրային բանավեճ խթանել այս հարցի վերաբերյալ։ Սա շատ կարևոր պաշտպանություն է։ Հենց սկզբից միանգամից անցնում է բավականին լայն պաշտպանության տակ, ուրեմն ինքը աշխատում է բարեխղճորեն։ Եվ նույնիսկ եթե հասարակական հրատապ իրադարձություն է տեղի ունեցել եւ լրագրողը ժամանակ չունի ամենայն մանրամասն ճշգրտելու բոլոր փաստերը, դրա համար եվրոպական դատան ասում է լրագրողը քննիչ չէ, որ ամեն փաստը մի հատ վերջնական ապացույցի աստիճանի ստուգի եւ նոր նյութը տարածի։ Այդպես արագությունն է կողմում։ Հետաբար նույնիսկ եթե լրագրողը շատ ակտուալ խնդրի վերաբերյալ արագորեն նյութը տարածում է եւ անում է այն նվազագույնը, որ պահանջում է լրագրողական էթիկական նորմերով, այսինքն ցանկացած լուր ստուգում է առնվազն 2 աղբյուրով, եւ բանից պարզվում է, որ հետագայում ինչ-ինչ խնդիր է առաջացել բովանդակության հետ կապված, այնտեղ վիրավորան կամ զրպարտություն, արդեն իսկ նրա նպատակը առաջնային նպատակն է եղել ոչ թե կոմերցիոն դիվիդենդ ստանալը, այլ հանրային բանավեճ հրահարելը, ինքը անցնում է մեծ պաշտպանության տակ, նույնիսկ եթե ինքը հետագայում պարզվում է, որ սխալվել է։
ասենք նման իրադարձություն տեղի չունեցել։ Եվ նման դեպքերը շատ են։ Նույնիսկ քաղաքական բանավեճի շրջանակներում շատ օրինակներ կարելի է բերել։ Հաջորդը այո, արդեն վերաբերում է սուբյեկտը, ում վերաբերել է հոդվածը, շատ կարևոր է։ Քաղաքական գործիչ, մանավանդ եթե այդ գործիչը այնպիսի վարքագիծ է ցուցաբերում, որի առնչությամբ հնչեցված քննադատությունը կարելի է տեղավորել համարժեքության շրջանակներում, ինքը դառնում է պաշտպանված, որովհետև քաղաքական խոսքը ինքնին հատուկ պաշտպանության տակ է։ Մանավանդ եթե լրագրողը ասում է, որ ինքը այդ թեման շոշափել է, որովհետև դա արել նաև հանրային վերահսկողության շրջանակում, այսինքն լրագրողը դիտվում է որպես հանրային վերահսկողության սահմանադրության երկրորդ հոդված, հանրային վերահսկողության արդյունավետ գործիք, այսինքն լրագրողը ստանձնում է երկակի մանդատ, մեկը հանրությանը տրամադրում է կարևոր ինֆորմացիա, մյուսը լրագրողի միջոցով հանրությունը վերահսկում է պետական մարմիններին։ Այնտեղ որտեղ լրագրողը դատարանում կամ արտադատական վարույթներում այս երկու մանդատներով կարողանում է պաշտպանվել, ինքը դառնում է անխոցելի։ Ուստի դուք հիշեք, ոչ միայն լրագրողը ունի իրավունք ինֆորմացիա տարածելու, այլև հասարակությունը ունի իրավունք ստանալու ինֆորմացիա, եւ դա անում է լրագրողի միջոցով։ Եվ լրագրողը այն մասնագիտական խումբն է, որը գրում է, ասում է այն, ինչի մասին մյուսները լռում են։ Հետաբար դեռ Անգլիայում 17-18-րդ դարից գալիս է այս միտքը, որ ինչու պետք է լրագրողը պատասխանատվություն կրի մի բանի համար, որը ինքը պարտավոր է անել, իսկ ուրիշները չեն անում։ Այսինքն Սահմանության երկրորդ հոդվածն է, լրագրողի միջոցով հասարակությունը իրականացնում է ժողովրդավարական կառավարման այդ կարևոր ֆունկցիան։ Հասարակությունը դա անում է նաև ազատ խոսքի միջոցով, հանրահավաքների միջոցով, քաղաքական իրավունքների միջոցով, ասենք ընտրել-ընտրվելու իրավունք, բայց ազատ խոսքի բնագավառում այստեղ կա մի խումբ, որը օգնում է հասարակությանը այդ հասարակական ժողովրդավարական կառավարման իրավունքը իրականացնել, դա լրագրողն է։ Դա է պատճառը, որ լրագրողը մեծ պաշտպանության տակ պետք է անցնի, հակառակ դեպքում հասարակությունը չի կարողանալու իրականացնել իր հանրային վերահսկողության ֆունկցիան։ Դուք տեսնում եք, ես ներկայացրեցի մոտավորապես երկու պլատֆորմ, երկու կարելի ասել ոչ թե պլատֆորմ, այլ երկու մակարդակ, երկու մանդատ, որով լրագրողը կարող է պաշտպանել։ Այս ամբողջով հանդերձ նույնիսկ եթե սխալվել է լրագրողը, դա չի նշանակում, որ պետք է նրան պատասխանատվության ենթարկել, որովհետև եթե պատասխանատվության ենթարկեցիր, ինֆորմացիայի հոսքը նվազելու է, այսինքն լրագրողները ավելի շատ պետք է փաստեր ստուգեն։ Իսկ եթե ինֆորմացիայի հոսքը նվազում է, առաջինը դրանից տուժում է հասարակությունը։ Հասարակությունը չի ստանա այն ինֆորմացիան, որը կստանար, եթե այդ ինֆորմացիան անկաշկանդ հոսեր։ Հիմա տեսեք, կրկին բերեմ, ասենք Շուշի օրինակը։ Մենք ունենք ռազմական եւ արտակարգ դրության վերաբերյալ ռեժիմ, որը ասում էր, որ գրեթե իմպերատիվ ասում էր, որ միջև պետական մարմինները չասեն, դուք չասեք։ Բայց մենք ունենք նաեւ Telegram, որի աղբյուրները գաղտնիացված են։ Հիմա Telegram-ում հոսում էր եւ անօրինական խոսք, բռնություն եւ այլն, եւ չափազանց արժեքավոր խոսք, որ հայկական բանակը նահանջում է։ Այն ինչ որ ռազմական արտակարգ դրության ժամանակ պետությունը չէր ասում, իսկ հասարակությունն ինֆորմացիա ստանալու իրավունք։ Եվ ահա նույնիսկ եթե լրագրողը վկայակոչեր Telegram-ի ալիքը եւ տարածեր այդ ինֆորմացիան, որը հրապարակը չէր կարողանում անել, որտեղ այնքան էին ուղղակի ենթարկել 7000 դրամ, որ նույնիսկ վերապահում էր, disclaimer էր գրել հրապարակը, հարգելներս ես ինֆորմացիա ունեմ, բայց չեմ կարող ձեզ տեղեկացնել։ Նշանակում է այդ կարգավորումը անիրավաչափ էր։ Հետո մենք տեսանք սահմանադրական դատանը post-factum այդ կարգավորումը համարեց հակասահմանադրական։ Բայց այն ժամանակ դա ասեց, երբ որ արդեն դրա հնարավորությունը չկա։ Բայց ինչեւ որ ասել է, լավ է որ ասել է։ Բայց նույնիսկ այդ ժամանակ, եթե լրագրողը վերցներ եւ իր ռիսկով ինֆորմացիա տարածել, իմանալով որ ենթարկվել է 7000 դրամ վարչական ուժի ռազմական դրության ռեժիմը խախտելու համար, միջազգային իրավունքով նաև մեր սահմանության ուժով այդ գործունեությունը իրավաչափ կհամարվեր, որովհետև դա ծառայում էր հանրային շահին եւ դա մեծ հաշվով օրինական խոսք կհամարվեր, թեև օրենքի խախտումով է տարածվել։
այսինքն իրավունքի գերակայությունն է աշխատում։ Դրա համար բոլոր այն տուժերը, որոնց ենթարկվել են այդ ընթացքում ռազմական դրության ժամ, դրանք մանրամասն համադրական դատային լույսի, որոշման լույսի ներքո, դրանք պետք է անիրավաչափ համարվեն։ Այսինքն այն մեղադրանքները իշխանության կողմից, որ հնչում են, թե մեդիատերոր է իրականացվել որոշ լրատվամիջոցների կողմից, դա բացահայտ նաև զրպարտություն է, կարելի է այդպես համարել լրատվամիջոցների հասցեին։ Ну, զրպարտություն չգիտեմ, հարցը մի Այո, քիչ լավ չասեմ, ժուրնալիստներին անվանեց մարդասպաններ, այսինքն կիլերներ, 3 էր կարծեմ, եւ դա ընդհանրում շարժեց նաեւ միջազգային լրագրողական կազմակերպությունների մեծ զարմանքը, ինձ հետ էլ կապվել էին եւ զարմացել էին, թե ինչպես կարող է երկրի առաջին դեմքը իր գնահատականներում ուղղված մամուլին նման արտահայտություններ օգտագործի։ Այ կարող է լրագրողական համայնքը ինչ որ ձևով հատկապես նման գնահատականներից պաշտպանել իրեն, հակազդել, ինչ որ քայլեր ձեռնարկել, որպեսզի կանխարգելվեն նման հարձակումները քաղաքական վերնախավին, բարձրագույն վերնախավի կողմից ուղղված մամուլին ու լրագրողներին։ Դե ամենալավը, որ հաջորդ քաղաքական ուժը կամ հաջորդ անգամ նման մտքեր չհնչեցվեն, որովհետև այստեղ իհարկե իրավական գործընթացով սա չի կարելի լուծել, սա պետք է լուծել արտաիրավական գործընթացներով, մասնավորապես էթիկական տիրույթում, նշելով, որ լրագրողները էթիկական խախտում թույլ չեն տվել, իրենք հանրային բաց բանավեճ են խթանել, հանրային նշանակության ինֆորմացիա են տարածել, եւ այո, նույնիսկ օրենքի տարի խախտումով տարածված ինֆորմացիան կարող է իրավաչափ համարվել տվյալ կոնտեքստում։ Ներողություն եմ խնդրում, բայց այդ նույն պատմությունը նաև եղավ քարորիայի ժամանակ, երբ որ նույն լրատվամիջոցներին եւ այդ ժամանակ եւ նաեւ այս 44-օրյա պատերազմի ժամանակ խիստ այսպես արգելք դրվեց միայն պաշտոնական լրատվություն հաղորդելու եւ բոլոր այն լրատվամիջոցները, որոնք փորձում են թեկուզ փոքր ինչ-որ ինֆորմացիաներ նաեւ հրապարակել կամ ակնարկել, կոնկրետ թիրախավորվում են կամ համարվում են նույնիսկ դավաճան։ Հասկանալի է, դա հասարակական սիմա է, այդ եղանակով փորձում են պայքարել լրագրողների դեմ։ Տեստը հետևյալն է, ստուգողական հարցը հետևյալն է։ Ցանկացած հայտարարություն, գործողություն, եթե դրա արդյունքում ինֆորմացիա հոսքը նվազելու է կամ դադարելու է, ուրեմն դա անիրավաչափ է։ Դուք հիշեք, տեստը դրանում է, ստուգողական հարցը դա է։ Ինչ ուզում եք արեք, ինչ կարգավորում ուզում եք դրեք, ուզում եք կանխող, նախականխող կարգավորում դրեք, ուզում եք քրեականացրեք, կամ ապա քրեականացրեք, կամ էթիկական նորմերը ինքնակարգում, ցանկացած կարգավորում, եթե ինֆորմացիայի հոսքը նվազեցնելու է կամ դադարեցնելու, դա անհրաժեշտ չէ ժողովրդավարական հասարակարգում։ Այսինքն, եթե անգամ ռազմական դրությունը եւ իշխանության ամենաբարձր մակարդակներից հնչում է, որ հետևել միայն պաշտոնական լրատվությանը, լրատվամիջոցները ազատ են իրենց աղբյուրներին վկայակոչելով հրապարակել իրենց ունեցած ինֆորմացիաները։ Լրագրողական աղբյուրի պաշտպանությունը Սահմանադրական դատանը արդեն ասել է, այնտեղ միայն 3 դեպքում կարելի է լրագրողին պարտադրել բացահայտելու իր աղբյուրը, դրանք շատ քիչ չափազանց 3 դեպքեր են, բայց իշխանությունը ոչ թե պետք է մեկ ընդհանուր նորմ սահմանի ու ասի բոլորդ այս նորմի տակով անցեք, այլ ինքը պետք է նորմը հանի, թույլ տա որ ինֆորմացիան հորդի եւ հետո առանձին անհատական գործերով սկսի արդեն միջամտությունները։ Հիմա տեսեք, մենք գլխավոր դատախազությունը որոշել է պայքարել հասարակական կարգը խախտող խոսքի դեմ, որն է հավյանքը։ Բայց նույնիսկ հավյանքը որոշակի կոնտեքստում կարող է իր մեջ պարունակել հանրային նշանակության խոսք։ Դրա համար դու պետք է ոչ թե մեկ ընդհանուր արգելող նորմ սահմանես, այլ այդ նորմը հանես, թույլ տաս, որ ինֆորմացիան դուրս գա դաշտ, ինքնակարգավորվի եւ անհատական դեպքերում արդեն դու վարույթներ հարուցես։ Իհարկե հիմա իշխանությունները կարելի է հասկանալ, պատերազմական վիճակում պետք է գործեն, բայց մյուս կողմից փաստը մնում է փաստ, որ Սահմանադրական դատանը դա համարեց հակասահմանադրական։ Ուղղակի դա արվեց բավական ուշացումով։ Մենք տեսանք իդեմս Telegram-ի, որ այդ սահմանափակումները միևնույն չեն աշխատում։
Այո։ Այո, որովհետև միևնույն է ինֆորմացիայի հոսքը ծավալվում էր եւ ծավալվում էր գաղտնի աղբյուրով, նա լրագրողը մտածում էր, ես եթե հղում կատարեմ, պատասխանատվության կենթարկեմ, այո, պատասխանատվության կենթարկվեց։ Բայց այնպես եւ այն չափով, որ լրագրողը շարունակեր աշխատել։ Իսկ 700,000 դրամը, եթե երկու անգամ կիրառես, ինքը արդեն ստիպված դնում է, ոնց որ հրապարակը դրեց disclaimer-ը, վերապահում, ասեց հարգելներ, ես լիքը ինֆորմացիան եմ, բայց չեմ կարող ձեզ ասել։ Նշանակում է հասարակությունը սկսեց չստանալ այդ արժեքավոր ինֆորմացիան։ Դրա արդյունքը մենք տեսանք արդեն պատերազմի ելքով։ Երբ որ մենք կարծում ենք, թե հաղթում ենք, հետո պարզել որ չէ, մենք պարտվում ենք այն ջախջախիչ կերպով։ Կրկին իշխանությունները հետապնդում են իրավաչափ նպատակ եւ մտահոգություն։ Ուստի խնդիրը գտնվում է արդեն ոչ թե նպատակի, այլ այդ նպատակին հասնելու միջոցների ճիշտ կիրառման մեջ։ Հակառակ դեպքում նպատակի իրավաչափ էր, դա հասկանալի է պատերազմական վիճակում որոշակի սահմանափակումներ պետք է լինի։ Եվ այլն, դա արդեն մեր ատելության խոսքի թեմայից մենք մի քիչ շեղվում ենք, բայց դուք հիշեք մի բան, ատելության խոսքը պաշտպանական որևէ համակարգի տակ չի անցնում։ Ուղղակի ատելության խոսքը պետք է նեղ մեկնաբանվի, եթե մանավանդ քաղաքական խոսքի մասին է խոսքը։ Արա ջան, մի հարց ունեմ, նաև քննարկում էինք, խոսքը վերաբերում է նրան, որ հաճախ լրատվամիջոցները, լրագրողները հրապարակում են նյութեր, որոնք վերցրել հիմնական տեղեկատվությունը վերցրել են օրինակ Telegram-յան ալիքներից։ Բնականաբար դրանց հեղինակներին, առաջնային հեղինակին հնարավոր չի լինում գտնել եւ ստիպված, եթե դատական հայց են ուզում ներկայացնել, ապա այն ներկայացնում են լրատվամիջոցի դեմ։ Այս պարագայում ինչպես կարող է լրագրողը պաշտպանել ինքն իրեն կամ լրատվամիջոցը ինչպես կարող է պաշտպանել, հղում տալով մի աղբյուրի, որը փաստացի դու չես ուզում բացահայտել, չես ուզում նրա կամ անգամ դու էլ կարող ես չգիտես, թե ով է տվյալ լրատվության աղբյուրը, որովհետև Telegram-յան ալիքները գիտենք հաճախ անհայտ են, թե ով է կանգնած այդ ալիքի ետևում։ Ինչպես վարվի լրագրողը։ Կներեք, մի հավելում հարցը, խնդիրը, բայց նաև աղբյուրի գաղտնիությունը պաշտպանելու իրավունքից է ուզում օգտվել եւ չի ուզում բացահայտել։ Կարող ենք դա կիրառել համանման իրավիճակում։ Դուք էլ եթե Կներեք, մի հավելում անեմ, հա, Տիկին Դոյդոյանի ասացին, կոնկրետ մեր լրատվամիջոցի նկատմամբ նման հայց է ներկայացվել Մեդիապորտից նյութ արտատպելու հետ կապված եւ ես գիտեմ, որ լիքը լրատվամիջոցների դեմ հայցեր կան Մեդիապորտից նյութ արտատպելու հետ կապված, դատի են տալիս ոչ թե Մեդիապորտին, որովհետեւ չեն կարողանում գտնել, այլ դատի են տալիս լրատվամիջոցին ու ասում են, թե ինքը լրատվամիջոց չի, Telegram-յան ալիքա, դու ես արտատպել, դու ես պատասխանատու եւ այլն, բայց եթե Մեդիապորտը տենց անհայտ չի կայուն լսարան ունի պարբերականություն, հաճախականություն, արդյոք իրավապահների խնդիրը չի, գնացեք գտեք, չգիտեմ, պատասխանատվության ենթարկեք, մենք էլ կտպենք իրենց հերկումը, եթե իրենք ընդունեն, որ սխալ են եւ ներողություն խնդրեն։ Այս Telegram-յան ալիքների դաշտում վիրավորանքի զրպարտության կարգավորումը ո՞նց է դուք տեսնում։ Բայց ես պարտադրում եմ ձեր աղբյուրը, այսինքն դուք նշել եք, ակտիվ հողումը կա։ Դե բացահայտ է, պարոն Ղազարյան, Մեդիապորտն է, մենք չենք թաքցնում, այսինքն դրված է, ընդ որում սա լրիվ ճաշակի հարց է, որովհետեւ Մեդիապորտից այդ նյութը հրապարակել է 20 լրատվամիջոց, ինքը մեծ է դատից, ասում դու 2 րոպե շուտ ես դրել։ Հա, ու այն օրը մենք ամենուր երևի տենց օր չկա, որ քնիչներից կամ ածից նամակներ չստանանք, որ Մեդիապորտից նյութ ենք դրել, որ աղբյուր տվեք։ Դատի տվողն է, քաղաքական գործիչ է, Արա ջան, դա նկատի ունի։ Հա, եկեք երկու մասի բաժանենք, մեկը ձեզ փորձում են ենթարկել քաղաքացիական պատասխանատվության հայցվորները, սա քննարկենք, մյուսը քննիչները ձեզ դիմում են, ասում են, ով է ձեր աղբյուրը, բացահայտեք, որ մենք կարողանանք հայտնաբերել հանցագործին։ Սկսենք երկրորդից։ Երկրորդի վերաբերյալ դուք քննիչին ուղարկում եք սահմանադրական դատանի որոշումը, կամ էլ ասում եք, որ այդ հարցով այլևս չդիմեք մեզ, որովհետև սահմանադրական դատանը ՍԴՕ 1, 2, 3, 4 որոշումը հրապարակի գործով ասել է, որ միայն 3 դեպք կա, որի առկայության դեպքում աղբյուրը բացահայտելու պահանջը կարող է լինել իրավաչափ։ Առաջինը, եթե դա անհրաժեշտ է կանխել որևէ անձի կյանքի նկատմամբ վտանգը, կյանքի իրավունքը։
Կանխել ինչ է նշանակում, դա չի նշանակում քրեական գործով քննություն, դա նշանակում է, որ կա օպերատիվ տվյալ, որ ինչ որ մեկի նկատմամբ ենթադրենք սպանություն է պատրաստվում եւ եթե դուք ձեր աղբյուրը բացահայտեք, մենք կարող ենք կանխել այդ սպանությունը։ Հավատացեք, որ նման դեպքերը 1000-ից 1 են լինում, գրեթե ես չեմ հիշում նման դեպք։ Երկրորդը, եթե դա անհրաժեշտ է կանխել, ծանր կամ առանձնապես ծանր անձնագործություն, կրկին, շատ քիչ դեպքում լրագրողի հոդվածը կարող է կարևորություն ներկայացնել այս նպատակի համար, կանխել, ոչ թե քննություն վարել, հիշեք։ Այսինքն չկա քրեական գործ, չկա նույնիսկ հանցագործություն, բայց գտնում են, որ եթե դուք աղբյուրը ասեք, մենք կարող ենք կանխել ծանր կամ առանձնապես ծանր հանցագործություն, որը դեռ տեղի չի ունեցել։ Պատկերացնում եք, թե ինչքան քիչ դեպքեր կարող են նման լինել։ Գրեթե կարող է չլինել։ Եվ երրորդ դեպքը, եթե կա անձ, որը դատվում է, մեղադրյալ, եւ մեղադրյալը, որպեսզի կարողանա պաշտպանվել մեղադրանքից, եթե ինքը մեղադրվում է ծանր կամ առանձնապես ծանր հանցագործության մեջ, ձեր աղբյուրի գաղտնիությունը բացահայտելը կարող է օգնել նրան պաշտպանվելու մեղադրանքից։ Սա այն միակ ավելի քիչ թե շատ պրակտիկ հիմքն է, որը կարող է պատել։ Ասենք մեղադրյալին վերագրում են ինչ որ մեկին խոշտանգելու կամ շորթում եւ այլն, ծանր կամ առանձնապես ծանր հանցագործություն։ Եվ քննիչը ասում է, գիտեք լրագրող, եթե դուք մեզ օգնեք, բացահայտեք, թե այդ ինֆորմացիան ձեզ ով է տվել, մենք այդ անձը կարող է արդարանալ։ Ձեր պատասխանը կարող է հետեւյալն լինել. Հարգելի քննիչ, Սահմանադրական դատարանը դա ասել է, որ այդ կանոնը գործում է ոչ թե անվերապահորեն, այլ միայն այն դեպքում, եթե դուք հիմնավորեք, որ մնացած բոլոր միջոցները սպառվել են, այլևս հնարավորություն չկա որևէ միջոցով մեղադրյալի համար պաշտպանվելու այդ մեղադրանքից եւ իմ աղբյուրը մնացել է միակ միջոցը։ Պատկերացրեք, որ դա նույնպես պրակտիկայում կարող է հազվադեպ հանդիպել։ Այսպիսով, Սահմանադրական դատարանը այնքան է նեղացրել այն իրավաչափ հիմքերը, որի դեպքում կարող է նման պահանջ իրավաչափ համարվել, աղբյուրը բացահայտելու պահանջը, որ պրակտիկայում գրեթե լրագրողի աղբյուրների պաշտպանությունը կարելի ասել 95%-ով մնում է պաշտպանված։ Մնացած բոլոր դեպքերում լրագրողները ասում են հարգելի քննիչ, այլևս ինձ այդ հարցով չանհանգստացնեք։ Եվ եթե դուք ինձ փորձում եք ներգավել որպես վկա, ոչինչի չեք ասնի, որովհետև ես իմ աղբյուրը չեմ բացահայտի, դուք էլ ինձ չեք կարող ենթարկել քրեական պատասխանատվության, որովհետև ես հատուկ մանդատ ունեցող անձ եմ, ես լրագրող եմ։ Ես սովորական քաղաք։ Բայց փաստացի լրագրողն ինքը չգիտի, թե ով է մեդիապորտի ետևում, այսինքն չի էլ կարող, եթե ուզենա, չի կարող բացահայտել աղբյուրը։ Հա, դե սա այն դեպքում ասում, եթե լրագրողը ունի աղբյուր, ում հետ ինքը համագործակցում է։ Տվյալ դեպքում, եթե չգիտի, բայց կարևոր հանրային նշանակության տեղեկություն է, դրա համար ինքը վերցնում է եւ հանրայնացնում է, հրապարակում։ Լրագրողը աշխարհ կանում։ Ինքը հանրային նշանակության ինֆորմացիա որոշում է, լավ, ես աղբյուրը չգիտեմ, բայց միևնույն է, եթե որևէ բան պատահեց, ես կարող եմ պաշտպանվել նրանով, որ հետապնդել եմ հանրային նշանակության ինֆորմացիան քաղաքացիներին հասցնելու նպատակը, հետապնդել եմ բանավեճ խթանելու նպատակը, ես ստուգել եմ այլ աղբյուրներով, այսինքն էթիկական նորմերով առաջնորդվել եմ, եւ այստեղ գործում է եվրոպական դատարանային դրույթը, որ լրագրողները պարտավոր են տարածել ճշգրիտ եւ հուսալի ինֆորմացիա, բութ, էթիկական նորմերի համաձայն։ Շատ հետաքրքիր նախադասություն է, մի հատ խորամուղ եղել չի ասում Եվրոդատանը։ Ինքը ասում է լրագրողը պարտավոր է տարածել ճշգրիտ ինֆորմացիա, բայց այնքանով, որքանով ինքը էթիկական նորմերը պահպանել է։ Ուզում է ասել լրագրողը կարող է նույնիսկ ինֆորմացիան post factum պարզել, որ ճշգրիտ չէր, բայց եթե ինքը էթիկական նորմերը պահպանել է, այսինքն օրինակ ստուգել է, փորձ արել ստուգել 2-3 աղբյուրներից, նշանակում է լրագրողի աշխատանքը իրավաչափ է։ Շատ հետաքրքիր մոտեցում է։ Կրկին մենք հարում ենք այն գաղափարին, որ այս խմբին, մասնագիտական այս խմբին պետք է պաշտպանել, որպեսզի մարդիկ կարողանան իրենց ժողովրդավարական կառավարման այդ իրավունքից օգտվել։ Այսինքն լրագրողի տպած նյութի հիման վրա վերահսկել պետական մարմինների աշխատանքը եւ հասկանալ, թե ընդհանրապես նրանք ինչ են մտածում։ Հետեւաբար, եթե մենք իմի բերենք մեծամասամբ պաշտպանված է լրագրողի իր աղբյուրներով։
Շատ լավ, շնորհակալ ենք։ Ուրիշ հարցեր կան, լրագրողներ ջան, ձեր պրակտիկայից, ձեզ դատի են տվել, վստահ եք, որ անարդարություն է տեղի ունեցել, կամ դատարանը որոշում է կայացրել պարտավորեցնելով փոխհատուցել այս կամ այն կրած, իբրև թե հասցված վնասը։ Ես ուղղակի հիշեմ, որ վերջին 2 տարում մի քաղաքական գործիչ կա, բավականին հայտնի ու ակտիվ լրատվամիջոցներին դատի տալու գործով, իդեպ ինքը ազգային ժողովի պատգամավոր է եւ իր անունը ես բացառապես լսել եմ շրջանառվել է բացառապես լրատվամիջոցների հետ իրավական վեճեր նախաձեռնելու շրջանակում որևէ այլ հարցով օրինակ օրենսդրական նախաձեռնությամբ հանդես գալով գոնե ես անձամբ չեմ նկատել այս քաղաքական գործչին։ Արա ջան, այս գործիչների դեմ ինչ կառաջարկեք, ինչպես դաստիարակեն լրատվամիջոցները, բոլորս գիտենք նաև ում մասին են խոսում, ով պատեհ անպատեհ առիթով, օրինակ, շիշկրնով անվանել, ինքն անմիջապես իրավաբանին վարձա ու վազում դատարան, անվանեց շշով հրապարակեց, անմիջապես վազում է դատարան։ Ես հասկանում եմ, որ ի վերջո կարող է դատարանը մերժել հայցը, բայց դա առնվազն մի տարի, 2 տարի լրատվամիջոցից խլումը լուրջ ռեսուրսներ, ինչպես անենք, որ թեկուզ այդ եղանակով չկազմալուծեն լրատվամիջոցների աշխատանքը, չխանգարեն, չխոչընդոտեն, փաստացի նման իրավական միջավայր ստեղծելով լրատվամիջոցների շուրջը, նրանք խանգարում են լրատվամիջոցին կատարել իր հիմնական առաքելությունը։ Այս սենց քաղաքական գործիչների դեմ ինչ հրաշալի մի հատ կախարդական փայտիկ կառաջարկեք, որպեսզի լրագրողները կարողանան օգտվել։ Բացի իրավական գործընթացներից, իրավական գործընթացներով ի վերջո որևէ քաղաքական ուժ, որ գալիս է իշխանության, սկզբում գայթակղվում են այդ նորմերով, հետո 1-2 տարի հետո հասկանում են, որ էլ ավելի է գեներացվում խոսքը իրենց դեմ, եթե իրենք դիմում են դատարան։ Բայց դա ցավոք ուշ է գալիս, այսինքն 1-2 տարի հետո առաջարկվում է ստեղծել ընդհանուր էթիկական միջավայր։ Կոնկրետ այդ խոսքը ազգային ժողովի պատգամավորների մասին է։ Կա առաջարկ, խոսքը չի վերաբերում հենց այս պատգամավորներին, դա ընդհանրապես։ Կա առաջարկ, որպեսզի մշակվի մանրամասն ամբողջական էթիկական կանոնակարգ ազգային ժողովի պատգամավորների համար, որը կիրառության արդյունքում, պարբերաբար կիրառության արդյունքում 3-4 տարվա ընթացքում կարող է ստեղծել ընդհանուր էթիկական միջավայր, որտեղ արդեն ոչ թե դատարանները կոնկրետ վարքագիծը կարգավորեն, այլ միջավայրը։ Այսինքն արդեն պատգամավորը կսկսի իր վարքագծին հետևել, արդեն միջավայրը կստիպի նրան կարգավորել, այլ ոչ թե ապագայում լրատվամիջոցի դեմ ներկայացված գործով պարտվելու այդ հեռանկարը։ Ելքը սրանում է, այսինքն ոչ թե սանկցիաներով փորձել մարդկանց վարքագծի մեջ փոփոխություններ առաջացնել, այլ ստեղծելով ընդհանուր միջավայր, էթիկական միջավայր։ Եվ դրա վերաբերյալ հիմա այստեղ ժամանակ չկա այդ մասին, բայց բազմաթիվ ընթացակարգեր են մշակվել, որոնք եթե կիրառվեն իմ կարծիքով 3-4 տարվա մեջ կարելի է հասնել ընդհանուր միջավայրի ստեղծմանը։ Հիշենք նախկին ազգային ժողովը։ Պատգամավորների դեմ քանի էթիկական խախտման գործեր էին հարուցվել։ Եթե ինտերնետում փնտրեք, երևի 2-ից 3-ը եւ դրանից ավել չեք գտնել, մեծ մասը շմայսի վերաբերյալ էր։ Այսինքն ասած ինչ է, այնքան քիչ որոշումներ են կայացվել, եղացնել այնքան նեղ մեկնաբանությամբ, որ այդ 2-3 որոշումները էթիկական միջավայր չէին կարող ապահովել։ Մինչդեռ դա պետք է լինի շարունակական աշխատանք։ Եթե մենք ունենանք ոչ թե 3 որոշում, այլ 30 որոշում, ապա սա կարող է արդեն ստեղծել ընդհանուր միջավայր։ Դուք հիշեք 2010-ից մինչև 2020 թվականը որքան բան է փոփոխվել մտածելակերպի մեջ լրագրողների դեմ կայացված գործերով։
Սկզբում մեծ էֆորիա կար 6 միլիոն 7 միլիոնանոց գործեր էր բերում, չէ՞ լրագրողների դեմ։ Հետո դատարանները, եթե կարողացան հակակշիռ հանդիսանալ, այդ գործերով առաջարկվող փոխանցման չափերը նվազեցին այն աստիճանի, որ նույնիսկ եթե լրագրողը պարտվում էր, ինքը առաջվանման շարունակում էր աշխատել։ Ինքը իր աշխատելավոճը չէր փոխում, ինֆորմացիա իր հոսքը չէր փոխում։ Դա նշանակում է դատարանները շատ համաչափ քաղաքականություն էին վարում։ Առնվազն դա պետք է շարունակել եւ ձերբազատվել այն օրենքների նախագծերից, որոնք այսօր փորձ են արում ներկայացվել, որովհետեւ սանկցիաներով, սանկցիաների խստացումով ազատ խոսքի դեմ չի լինի պայքարել։ Ուստի, եթե եզրափակեմ, իմ կարծիքով նման երևույթների դեմ առավել արդյունավետ է պայքարել նախականխման, այլ ոչ թե կանխման մեխանիզմներով։ Նախականխումը իր մեջ եւ կրթությունն է ներառում, եւ էթիկան է ներառում, եւ կոնկրետ իրավական գործընթացները վերջին տեղում են գտնվում։ Եվ ի վերջո, եթե ազգային ժողովի պատգամավորը հասկացա, որ այդ հայցը անհեռանկարային է, ինքը հետ կվերցնի հայցը, քանի որ նման դեպքեր են եղել։ Պատգամավորը դիմում է դատարան դեմ լրագրողի, 1 տարի հետո հայցը հետ է վերցնում, որովհետեւ արդեն հեռանկարային չէ։ Ինքը հասկանում որ այլևս հեռանկարային չէ։ Իսկ հեռանկարային չէ, որովհետեւ ինքը գիտի, որ դատարան նույնիսկ եթե բավարարեց, ապա փոխանցման այնքան փոքր չափ է սահմանելու, որ նրա համար մնում է առավել բացասական երևույթը ուժի մեջ, դա ինֆորմացիան գեներացում է իր դեմ։ Շնորհակալություն, Արա ջան, ունենք այլ հարցեր։ Ես այնուամենայնիվ ավելի կողմ եմ հրապարակավ եւ հանրային պարսավանքի ենթարկել հենց այն պաշտոնյաներին, քաղաքական գործիչներին, ովքեր իրենց հիմնական գործը թողած, առաջինը թիրախավորում են լրատվամիջոցներին։ Այդպիսի առաջարկ կա, Շուշան։ Այո։ Ազգային ժողովի պատգամավորների համար մշակված հայեցակարգային փաստաթղթում ուսումնասիրելու միջազգային փորձը շատ երկրներում կա հանրային պախարակումը, ասենք ազգային ժողովի պատգամավորին, ասենք որոշումը ազգային ժողովի շենքի մուտքի դիմաց կամ հեռուստացիայով ռադիո հրապարակվում է, հանրային ստիգմա չի, այլ հանրային պախարակում, անգլերեն կա արտահայտություն դրա վերաբերյալ, naming and shaming։ Այո, եւ դա աշխատող է, դա նախականխող է, 1-2 նման դեպքերով ուստի ձեռնպահ կմնա։ Դա չի ազդելու պատգամավորի աշխատանքի վրա, որտեղ շատ կարևոր նաեւ նրա արտահայտվելու ազատության իրավունքի սահմանափակվի, որտեղ նա էլ պետք է ջրաջան աշխատի, տարբեր ամբիոններով օգտագործի, բայց naming եւ shaming սա էթիկական սանկցիաների տեսակներից մեկն է, որը ընդհանրապես արդյունավետ է։ Այո։ Ճիշտ ասած ծանոթ չէի այդ առաջարկին, բայց այս քննարկման արդյունքում ես եկա այն համոզման, որ այնուամենայնիվ ճիշտ լրագրողական համայնքի կողմից հենց naming and shaming մեթոդի կիրառումն է, անվանել հենց այն քաղաքական գործիչներին հրապարակավ, որոնք հետապնդում են ուղղակի լրատվամիջոցներին, լրագրողներին իրավական ճանապարհով կամ ոչ միայն ուղղակի նախաձեռնելով կամ գեներացնելով թիրախավորում, բռնություն, ատելության խոսք կոնկրետ լրագրողների հասցեին, անհատ լրագրողների հասցեին։ Իրականում այս երևույթը միայն Հայաստանին չի բնորոշ, սոցիալական հարթակների լայն տարածմանը զուգահեռ նաև ահագնանում է առցանց միջավայրում լրագրողների թիրախավորման մակարդակը, բոլոր երկրներում կա այս խնդիրը եւ սա նոր երևույթ է, որը դուրս սպառնալիք է արդեն մամուլի ազատության ընդհանրապես, ազատ անկախ անաչառ գործող լրագրողների պաշտպանության կոնտեքստում ընդհանրապես։ Բայց ես գտնում եմ, որ պիտի համայնքը որոշակի միասնական հակազդեցության միջոցներ ձեռնարկի, այլապես իմ գնահատմամբ ուղղակի լրագրողները, լրատվամիջոցները մնում են մենակ այս խնդրի առաջ, ստիպած իրենք մենակով որոշում են եւ պարզում են, թե ինչպես պաշտպանել իրենց դատական հայցերի դեպքում կամ ասենք առցանց հարձակումների դեպքում, այնպես որ կարծում եմ համայնքը որպես մեկ միավոր ամբողջական պիտի որոշակի քայլեր ձեռնարկի հակազդելու այս գործընթացներին, այլապես հետո կարծում եմ կարող ուղղակի վերահսկողությունից դուրս իրավիճակ ստեղծվի։ Ես կարծում եմ արդեն մենք կարող ենք ամփոփել, եթե չկան։ Ես կուզեի
Ուզեի ներկայացնել ատելության խոսքի քարտեզը։ Այո, դա հենց դրան է ուզում խոսքը փոխանցել նաև, որտեղ սկզբում մենք խոստացանք, այնուհետև չցուցադրեցինք։ Արա ջան, մենք ունենք 5 րոպե, ես խնդրում եմ 5 րոպեի ընթացքում ներկայացնել ձեր կողմից մշակված կազմված ատելության խոսքի քարտեզը, այնուհետև զուգահեռաբար խնդրում եմ բոլոր մասնակիցներին մինչև լքելը միջոցառումը անպայման զրուցարանում տեղադրված գնահատման հղմամբ գնալ եւ գնահատել այսօրվա մեր հանդիպման օգտակարությունը, անհրաժեշտությունը ձեր գործունեության ընթացքում։ Խնդրեմ, Արա ջան։ Լավ, ուրեմն սա իհարկե 5 րոպեում հնարավոր չէ ներկայացնել, դրա մեջ ամենակարևոր գաղափարները կասեմ։ Այս քարտեզում դուք տեսնում եք օղակներ եւ շրջանակներ։ Օղակները մոտավորապես 9-10 են։ Օղակները դրանք տիրույթներ են։ Միջավայր, որտեղ ատելության խոսքը կամ գեներացվում է կամ նվազում է։ Բոլոր դեպքերում ատելության խոսքը այդտեղ էփում է, այսպես ասած։ Ամենակարևոր տիրույթը այս կանաչ գույնի օղակն է, որը հիմնական շարժիչն է, այսինքն ատելության խոսքը Հայաստանում եփում է հենց այս տիրույթում։ Մնացած տիրույթները ուղղակիորեն կամ միջնորդավորված կերպով իրենք լրացնում են գեներացնելով կամ նվազեցնելով ատելության խոսքը։ Օղակները բաղկացած են շրջանակներից։ Շրջանակները դրանք գործոններն են, գործոնները, որոնք ատելության խոսքը կամ մեծացնում են կամ նվազեցնում են։ Տեսնում եք, տարբեր գույներ ունեն օղակները։ Յուրաքանչյուր գույնը մի որոշակի ոլորտ է եւ դրանք այս ներքևի ձախ մասում են գրած։ Այստեղ դուք կտեսնեք, որքան է զարմանալի, շատերը զարմանում են, ասեն կապույտ գույնը, դա աշխարհաքաղաքական ազդեցությունն է ատելության խոսքի եւ ասենք ասենք ծայրահեղական հայացքներ հանրային եւ քաղաքական բանավեճերում։ Դրանք կապույտ շրջանակներն են։ Դա հենց այն է, ինչ Հայաստանում այսօր տարածված է, այսինքն աշխարհաքաղաքականության վերաբերյալ գնում է հանրային քննարկում կամ քաղաքական բանավեճ եւ այստեղ կարող է ծնվել գաղափարներ, որոնք այսպես թե այնպես ազդում են այս կանաչ օղակի վրա։ Հիմա ես կարող եմ հերթով ներկայացնել, կանաչ օղակում դուք տեսնում եք, մենք ունենք հենց ատելության խոսքի կարգավորում, օգտագործում, խտրական խոսքի օգտագործում, օտարում եւ այլն։ Դուք տեսնում եք, որ այս շրջանակները իրար վրա փոխազդում են։ Եթե դուք տեսնում եք պլյուս նշանը, ուրեմն ինքը փոխազդեցությունը հանգեցնում է գեներացման։ Իսկ եթե տեսնում եք մինուս նշանը եւ կետագծեր, ուրեմն ինքը փոխազդեցությունը տանում է նվազեցման։ Հիմա Հայաստանում այս տիրույթում ատելության խոսքը գեներացնում է խտրականություն, խտրականությունը գեներացնում է անձի օտարում համայնքից, օտարումը գեներացնում է մարգինալիզացում, մարգինալիզացումը գեներացնում է նորմավորում, ատելության խոսքի նորմավորում։ Կանաչ միջավայրը ատելության խոսքի, տեսնում եք, որ այս օղակով ինքը առնչվում է կապույտ տիրույթի հետ, սա ապատեղեկատվությունն է քաղաքական եւ հանրային դիսկուրսում։ Ով եթե ոչ լրագրողները շատ լավ գիտեն, թե ինչ է սա նշանակում։ Մեր ֆեյքերի բանակների պայքարը կապված է, այսինքն գեներացնում է ատելության խոսք։ Ֆեյքերի կամ ապատեղեկատվությունը քաղաքական հանրային դիսկուրսում, տեսնում եք, այս սլաքով կապված է այս ֆիալետովի գույնի հետ, դա էլ ինտերնետ տիրույթն է։ Հիմա այս մանրամասը այլ չեմ կարող ներկայացնել, ժամանակ չկա, բայց դուք վերևը կտեսնեք այլ տիրույթներ, մասնավորապես կտեսնեք ազգային ինքնություն եւ աշխարհաքաղաքական ազդեցություն այս տիրույթը, այսինքն ատելության խոսքը կարող է գնալ ազգային ինքնության դիսկուրսում, կարող է ատելության խոսքը զարգանալ սեռական կողմնորոշման գենդերային ինքնության հիմքերով խտրականության տիրույթում, դա էլ առնչվում է կանանց նկատմամբ խտրականության տիրույթը, որը նույնպես գեներացնում է ատելության խոսք, միայն մեր հեռուստասերիալները արդեն բավարար են, այնտեղ կինը ներկայացում միշտ որպես երկրորդային դերակատարում ունեցող հասարակության մեջ, հարցեր չլուծող, ճնշված,
բռնության ենթարկվող, սա էլ է գեներացնում որոշակի ատելության խոսք, բայց ամփոփել ասեմ, իմ դիտարկումով այս կանաչ տիրույթը սնուցվում է հիմնականում երկու խողովակով։ Մեկը աշխարհաքաղաքական կոնտեքստում քաղաքական եւ հանրային դիսկուրսի խողովակով, մյուսն էլ մշակութային հավատալիքներով, այսպես կոչված հայոգեն եւ այլն նման հավատալիքների խողովակով։ Եթե դուք հիմա ես ուղղակի ձեզ չեմ կարող սա ուղարկել, որովհետեւ դեռ Եվրոպայի խորհրդի ծրագիրը դեռ վերջնական չենք ավարտել, բայց երբ որ դուք սա ձեր ձեռքի տակ ունենաք, ուսումնասիրեք կտեսնեք, որ այո, այս մուգ կանաչ տիրույթը հիմնականում այդ երկու խողովակներով է ինքը սնուցվում։ Եվ մտովը իսկապես պատկերացնելով այդ դաշտը, այսօր ատելության խոսքը կամ գալիս է քաղաքական խոսքի կոնտեքստում ֆեյքերի միջոցով, կամ էլ գալիս է ոչ ֆեյքերի, բայց մշակութային հավատալիքների, տարբեր ստերեոտիպների միջոցով, օրինակ ասենք ավանդական արժեքների կարծրացում, մշակութային բազմազանության ընդունում եւ այլ եւ այլ։ Այստեղ ես կան կառնեմ, սա կրկին մանրամասը պետք է ուսումնասիրել, բայց դուք ուղղակի իմացեք, որ նման հետազոտություն է արվել Եվրոպայի խորհրդի կողմից, որտեղ ես փորձագետ եմ, եւ այս հետազոտությամբ շատերը փորձագետներ, ովքեր այս քարտեզը ուսումնասիրեն, ասում են, որ մեծամասամբ ճիշտ է պատկերում մեր իրականությունը, թե ատելության խոսքը որտեղից որտեղ է գեներացվում, ինչ գործոնների միջոցով, բայց կան նաեւ գործոններ, որոնք դեպի նվազեցում են տանում, դեղին շրջանակներ ամբողջությամբ օրենսդրական եւ ինքնակարգավորման տիրույթն է, որը թեև որոշակիորեն հակազդում է, բայց առայժմ դեռ արդյունավետորեն չի հակազդում ատելության խոսքը, տեսնում եք իրավական սանկցիաները մեր մոտ դեռ անգամ թույլ են, որ փոխանակ նվազեցնեն ատելության խոսքի նորմավորումը, ընդհակառակը ինքը աճում է նորմավորումը, այսինքն նշանակում է մեր իրավական սանկցիաները այդ երևույթի դեմ դեռ թույլ են, դեռ չեն կարողանում բավարար կերպով հակազդել։ Այսքանը շնորհակալություն ձեր ուշադրության համար, եթե ցանկություն կա առաջիկայում մենք կարող ենք ավելի մանրամասն այս քարտեզի վերաբերյալ զրուցել, դուք էլ սա կունենաք շուտով ձեր մոտ, որովհետեւ դուք եթե ցանկություն ունեք հետազոտեք այս քարտեզը կամ ինքներդ գուցե նաև օգտվեք դրանից։ Արաջան, նաև ուզում էի խնդրել եւ քարտեզը, երբ որ արդեն ավարտին հասցնեք, ինչպես նաև սահիկները, պրեզենտացիաները, Որ տերմին է դա սահիկներ։ Հա, սահիկի վրա սահեցի մի քիչ, բայց ոչ շատ լավն է, ուզում եմ օգտագործել։ Երկու սահիկները եւ զրպարտության վիրավորանքին նվիրված եւ ատելության խոսքին նվիրված, ձեր թույլտվությամբ մենք նաև ուղարկենք լրագրողներին, իսկ երբ որ քարտեզն էլ արդեն ամբողջական եւ վերջնական կլինի, նաև դա խնդրում եմ տրամադրեք, որպեսզի անպայման լրատվամիջոցներին լրագրողներին ներկայացնենք, իրենց կարծում եմ շատ օգտակար։ Այո, շուտով դա հնարավոր կլինի, երևի մեկ կամ ամենաշատը այս ամսվա վերջում արդեն այդ հարցը կլուծվի, մենք կարող ենք դա հրապարակել։ Հուսով եմ դրա հետ միասին ատելության խոսքի հարցն էլ կլուծվի մեզանում, որովհետեւ իսկապես գնալով լրջանում է, բայց ես շատ առանցքային դեր եմ հատկացնում լրագրողներին ու լրատվամիջոցներին այս ամենում, որովհետև մենք կարող ենք այնուամենայնիվ որակյալ կոնտենտ ստեղծելու միջոցով որոշակի հակազդել այս ընդհանրապես աղմուկին։ Մեր լրագրողները արդեն իսկ բավական մեծ նվաճումներ ունեն, համատենք ազատ խոսքի միջավայրը մյուս պետությունների հետ մեր երկրում։ Հատկապես 2010-ից սկսած, երբ որ սկզբում մտահոգություն կար բաղապաքրեականացումը տանում են քաղաքացիական պատասխանատվության դաշտ, այստեղ այնպիսի սանկցիաներ կլինեն, այն ժամանակ շատ հաճախ ասում էր, որ գիտեք, եթե դուք լավ սովորեք, թե ինչ է այս նոր կառուցակարգը, լավ ընկալեք, նույնիսկ կարող եք էլ ավելի լավ օգտագործել ու առավել մեծացնել ձեր պաշտպանությունը։ Այդպես էլ տեղի ունեցավ, լրագրողները նույն սրությամբ, օրինակ ես չգիտեմ լրագրող, որ ասենք այս վիրավորանք զրպարտության նորմերի արկայության պարագայում ընդհանուր առմամբ իրենց ինֆորմացիայի հոսքը նվազեցրել են կամ չեն խոսում այն բանից, ինչի մասին նախին խոսում։ Դա նշանակում է մեր մոտ փոխհավասարակշռված է դաշտը։ Հիմա նույն այս ատելության խոսքը, որ մա տարածվում է, իմ կարծիքով հնարավոր է
դրա դեմ առնում մի քիչ ժամանակ է պետք ուղղակի լավ հասկանալ թե ինչը եւ ինչը որտեղից է ծնվում եւ ինչով է գեներացվում։ Կներեք, որ միջամտեցի, շան։ Բայց ազգային ժողովի падգամավորներին խորհուրդ չտակ էլի բան գրեն, օրենք գրեն, ինչ գրել են այս վերջին 3 տարում, մեզնից այնքան ջանք ու եռանդ է պահանջվել դրանց դիմադրելու, հետ ուղարկելու, գիտեք, մեկը մեկից ցավով եմ սարձանագրում, մեկը մեկից վատ օրենսդրական նախաձեռնություններ կային, վիրավորանքը, հայհոյանքը եւ այլ խնդիրներ փորձ էին անում լուծել, բայց իրականում փոխանակ լուծելու ավելի լուրջ նոր, ավելի խորքային խնդիրներ էին ստեղծում։ Լավ, ես էլ այն որ նոր քննարկման թեմա եմ արդեն բացում։ Եվս մեկ անգամ բոլոր շնորհակալություն եմ հայտնում ինֆորմացիայի ազատության կենտրոնի կողմից Արա Ղազարյանին նաև շատ հետաքրքիր ներկայացման հանդես գալու համար։ Ես վստահ եմ, հուսով եմ, որ շուտով նաև այս ընտրություններից հետո դեմարդեմ հանդիպելու հնարավորություն կունենանք, դուք ժամանակ ունենաք լրագրողներ ջան, նաև ցանկություն, որպեսզի ուղղակի հանգիստ ավելի առցանց միջավայրում իրար հետ շփվենք, կամ նույն հարցերի շուրջ կամ այլ ձեզ հուզող հատկապես ձեզ անհանգստացնող հարցերի շուրջ։ Ես խնդրում եմ երկու ձեր կյանքից մի րոպե էլ հատկացնեք երբ որ ավարտենք հանդիպումը եւ լրացնեք գնահատման թերթիկը, այն շատ մեծ օգտակար կլինի հետագայում, եթե համանման այս ֆորմատով, այս ձևաչափով քննարկումներ անենք, որպեսզի դրանք ձեր առաջարկները անպայման հաշվի առնենք։ Շնորհակալ եմ ձեր ժամանակի համար եւ մաղթում եմ ձեզ բարի, հանգիստ, խաղաղ շաբաթ, որովհետեւ սա այն ամենագժական շաբաթներից է, որում դուք կարող եք երբևէ հայտնվել, այս նախընտրական շաբաթը։ Այնպես որ հատկապես նաև մաղթում հայտնվել եւ անհետանալ ապահով աշխատանք, որովհետեւ լրագրողները ամենաանապահով լրագրողի աշխատանքը ամենաանապահովն է համարվում։ Եթե կարիք ունենաք բաճկոնների անվտանգության, դա էլ կարծում եմ ավելորդ չհիշեցնել, դրա համար կարող եք մեզ դիմել, անպայման սիրով կտրամադրենք։ Հուսով եմ իհարկե դրանք ձեզ պետք չեն գա։ Լավ եղեք։ Ձեզ իսկապես հետաքրքիր ու մեզ համար շատ կարևոր մասնագիտական առումով շատ կարևոր ու շատ անհրաժեշտ քննարկման համար։ Կսպասենք ես հանդիպումների։ Շատ լավ Նարինե ջան, շնորհակալ եմ։ Լավ եղեք եւ առողջ եղեք, ամենակարևորը։ Հաջողություն։ Հաջողություն։